Ինչ անում իշխանությունը ասում է, ով որ օտարերկրյա միջամտության գործիք ծառայեց, այդ թվում ապօրինի մեթոդներով պատժելու ենք։ Բարև Դանիել 53 կաշմար։ Ըստ իմը 53-ը դա իմ բացարձակ ռեկորդն է։ Քանի ծավալ չեք ուշացել, երբեք։ Դժվար։ Ինտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի կուսակցական լինելը խնդրեմ է։ Տխուրն այն է, որ դա իր հետ կապված միակ խնդրեմը չի։ Ոնց կմեկնաբանեք հանրական դատարանի ու կայացրած որոշումը։ Սխալ։ Արդյոք նոր ԱԺ-ն լեգիտիմ է լինել։ Լեգիտիմության հիմնական խնդիրներից մեկը ընդդիմությունն է։ Դեմարկացիա դելիմիտացիա պետք է անենք։ Հասկանանք զվարթնություն կողմում է։ Չեք կարծում, որ Գագիկ Ծառուկյանի գործում ակնհայտ քաղաքական բաղադրիչ կա։ Իսկ Գագիկ Ծառուկյանը քաղաքական գործիչ է։ Բայց առաջ կարծում եք, որ զվարթնոցը մենակ Հայաստանի Հանրապետությանն է։ Ընտրովի արտահայտության արդյունքա չէ, էլի Գագիկ Ծառուկյանի դեպքը։ Հա, իհարկե։ Իրականում մարդ որ հարուստ լինի, մի ավտո Կիևյան մոստի մի կողմ պահի, մի ավտո մյուս կողմը, շատ կյանքը կհեշտանա։ Կարող է խնդիրն է, որ մի մարդ իրոք երկու ավտո ունի։ Սահմանադրությունից պետք է անկախության հռչակագրի հղումը հանվի։ Դա էական չի։ Ոնց կարող է էական չլինի։ Ադրբեջանը մեկ է, թե ինչ է գրած մեր սահմանադրության նախաբանում։ Պարտադրված փոփոխություն է։ Ոչինչ չի փոխում ձեր կյանքում։ Ոնց որ հանրային տրանսպորտ այնքան վատն է, որով կարացել է երկու ավտո ունենա, ընտանիքում երկու ավտո ունի։ Խաղաղություն են բերել տարածաշրջան սուտա թե չէ։ Խաղաղություն չկա Մալայա-Տակմաչկայում։ Մեր մոտ խաղաղություն կա։ Ադրբեջանի ինչի խաղաղություն պետք չի։ Ադրբեջան խաղաղության պայմանագիր պետք չի։ Այսինքն եթե Նիկոլ Փաշինյանը միշտ լինի, Ադրբեջանը չի կրակելու։ Հոկտեմբերի 1-ին տեսնենք պատերազմ եղավ թե չեղավ։ Այս մեկի վրա գժեք խժացեք։ Այս վարկով երկրի ղեկավարը ձեզ համար ընդունելի է։ Չի, իհարկե, այս վարկը ընդունելի չի։ Ես եղել եմ ոչ մի թիզական, ոչ մի թիզականությունը մեզ հեչ լավ տեղ չբերեց։ Բայց որպես որոշում կայացնող դուք չեք եղել։ Նույն Նիկոլ Փաշինյանը, եթե տենց բան աներ, ես ոչ մի թիզական, ամեն ինչ կանեի, որ ոտերից կախկարը մի վատ բան ասեն։ Քաքի մեջ ենք։ Infocom-ի եթերում Control-Z-ն է, մենք շարունակում ենք մեր քաղաքական հարցազրույցների շարքը եւ այսօր մեր հյուրն է ընտրական, սանրական, ոստիկանական եւ Հայաստանում եղած բոլոր բարեփոխումների փորձագետ, ֆիզիկոս Դանիել Իոնիսյանը։ Շնորհակալություն պարոն Իոնիսյան հարցազրույցի հրավերը ընդունելու համար։ Բարի գալուստ Control-Z-ի տեղավար։ Դուք այն կարծիքին եք, պարոն Իոնիսյան, որ ընտրությունների ժամանակ երեք ընտրատեղամասերի արդյունքները իրապես ազդում են ընտրությունների ելքի վրա, եւ ասում եք, որ պետք է ԿՀ-ն վերաքվեարկություն նշանակի։ Սակայն ԿՀ-ն այլ որոշում կայացրեց եւ դրանից հետո ասացիք, որ քննարկում եք հաղորդում ներկայացնելու հարց։ Ինչ որոշեցիք։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Գիտեք, ԿՀ-ի որոշումը ապօրինի էր։ Ուղղակի ԿՀ-ի որոշումը ապօրինի էր եւ մեր կարծիքով սահմանադրական դատարանը պետք է դա արձանագրեր ու չարձանագրեց։ Ինչ վերաբերվում է հաղորդում ներկայացնելուն, հաղորդում չներկայացրեցինք, որովհետեւ մեր իրավաբանները որոշեցին, որ այդտեղ հանցակազմը դժվար է հիմնավորել։ Դե իրավաբանները ասացին, թող սահմանադրական դատարան որոշում կայացնի հետո, սահմանադրական դատարանը երբ որ ասեց, որ դա օրինական է, բնականաբար եթե սահմանադրական դատարան ասում է դա օրինական է, չի կարող որևիցե քննիչ որոշել, որ այդտեղ ապօրինի բան է տեղի ունեցել։ Մենք որպես հասարակական կազմակերպություն կարանք մեր մոտեցում ունենանք, ասենք դա ապօրինի էր։ Բայց քննիչը չի կարող ասի սահմանադրական դատարանը սխալ էր, ստեղ ապօրինություն է տեղի ունեցել, հետեւաբար նաև հանցագործության մասին հաղորդում տալ անիմաստ է մի գործով, որտեղ որ սահմանադրական դատարանը ասել է, որ ամեն ինչ օրինական է։ Թեև մենք համաձայն չենք սահմանադրական դատարանի հետ մոտեցումը։ Իսկ ոնց կմեկնաբանեք սահմանադրական դատարանի ու կայացրած որոշումը։ Սխալ։ Զուտ սխալ։ Դե ինչու է այդպես եղավ էլի։ Գիտեք, ցավոք սրտի Հայաստանում սահմանադրական ընտրական վեճերի առհասարակ ընտրական վեճերի քննության հետ կապված մենք լուրջ խնդրեմ ունենք։ Նրանով մենք լուրջ խնդրեմ ունենք ավանդույթների տեսանկյունից, պատմական առումով, հա, կներեք, այստեղ կարամ կոնտր հարց տամ, սահմանադրական դատարանը, որ 2003 թվի ընտրությունները ասեց նորմալ են, որ 2008 թվի ընտրությունները ասեց նորմալ են, 13 թվի ընտրությունները ասեց նորմալ են, կներեք, այդ սահմանադրական դատարանը կոպիտ ասած նաև հարց կառաջանար, թե ինչի է 26 թվի ընտրությունները ասում ոչ նորմալ են, որովհետև նույն կազմը չի եղել, պարոն Իոնիսյան։ Նույն կազմը չի եղել, բայց դատարանը իր այս խնդրեմը կա։ Հետևաբար ո՞րն է խնդիրը։ Եթե ես լինեի, ես չեմ կարող ունել սահմանադրական դատարան, դատավոր բնականաբար, բայց եթե ես լինեի, ես կասեի կապ չունի նախկինում ինչա որոշ, բայց ամեն դեպքում սահմանադրական դատարանը իր գիծը
պահում է։ Եվ դրա համար ասում ենք, խնդիր ունենք այդ ավանդույթների պահման հետ։ Իսկ դուք Ես չեմ ասում, որ ես դրա հետ համաձայն եմ, բայց ես արձանագրում եմ, որ այդ կա։ Եվ մյուս խնդիրը նաև կարգավորումներն են։ Կարգավորումներն են, որոնք կան ընտրական վեճերի հայերեն ոնց է ճիշտ election dispute resolution ընտրական վեճերի լուծման առումով կան թե սահմանադրությունում, թե ընտրական օրենսգրքում, որոնք ենթադրում են, որ դատարանները իրական բավական սահմանափակ դեր ունեն։ Դուք ասացիք ինչ-որ ավանդույթի մասին, ավանդույթը պահպանելու, ինչ ավանդույթի մասին է խոսքը, իշխանություններին լոյալ լինելու։ Այդ իր հերթին, դա էլ դատական համակարգի խորագույն խնդիրներից է, որը ինչ որ չափով նաև սահմանադրական դատարանը, ճիշտ է, միշտ էլ սահմանադրական դատարանը մի քիչ ավելի որակյալ է եղել այս առումով, բայց մի քիչ ավելի որակյալ եւ իդեալական դրանք տարբեր բաներ են, էլի։ Ցավոք սահմանադրական դատարանը իշխանություններից լրիվ անկախ չի, բայց մյուս կողմից նաև իր գծի պահման տեսանկյունից իսկ իր գիծը նա որ կներեք 2008 թվի ընտրությունները, 2013 թվի ընտրությունները, 3 թվի ընտրությունները 2003 օրինական համարելուց հետո սահմանադրական դատարանի մասով նոր հարցեր կառաջանային, ասում մի րոպե էլի, այս ամենավատ ընտրությունները 2026-ին էին։ Պարոն Յոնիսյան, իսկ լեգիտիմ է համարում առասարակ դատավորների են կազմը, որոնք քննում էին ըստ դիմումները, հա, հաշվի առնելով օրինակ Սեդա Սաֆարյանի դերը այնտեղ, Երվանդ Խունդկարյանի դերը։ Ինձ թվում է, ես այս հարցի ճիշտ հասցեատերը չեմ։ Ինչի՞։ Բայց Իհարկե դուք սահմանադրական փոփոխությունների հանձնաժողովի անդամ եք։ Բանալեցիք, բայց ես իրապես հանձնաժողովի անդամ եք։ Դատական համակարգի փորձագետ չեմ։ Եվ ինձ շատ դժվար է գնահատել դատայրավական համակարգի հետ կապված ես օրինակ չեմ տիրապետում դատայրավական համակարգի best practice-ներին։ Ես չեմ տիրապետում այս հարցերին։ Պարոն Յոնիսյան, բայց չեք կարծում, որ այսինքն դատայրավական համակարգի հետ կապված ավելի պարզ հարցերի հետ կապված, որտեղ ավելի պարզ է, ավելի պրիմիտիվ է կոպիտ ասած։ Ես ոչ մասնագիտական գիտելիքներով ինչ որ գնահատականներ կարողանում եմ բանանել։ Հա, երբ որ դատարանը պետք է արձանագրի, որ այս պատը սպիտակ է ու դատարանը ասում է, այս պատը սպիտակ չի, կանաչ է, հանգիստ ինձ վատ չեմ զգա նրանց, որ ասեմ, որ դատարանը սխալ բան է որոշել։ Բայց երբ որ խոսքը գնում է մի բաների մասին, որը տենց սև ու սպիտակ չի, որտեղ պետք է միջազգային փորձ ուսումնասիրել, best practice-ի տիրապետել եւ առհասարակ սահմանակադրական արդարադատության տեսությանը տիրապետել, ես դա չեմ տիրապետում, ես դրան չեմ Պարոն Յոնիսյան, երբ որ դուք խոսում եք իշխանություններին լոյալ լինելու մասին, նաեւ այստեղ մեր հարցն էլ է նաեւ դրա մասին, որովհետեւ Նարեկի նշած անձիկն են մարդիկ, որոնք խնդրարույց ինչ որ իրավիճակներում են եղել եւ անցել, օրինակ Երվանդ Խունդկարյանը եղել է վճռաբեկ դատանի դատավոր ու այն ժամանակ երբ որ ինքը դատարանում աշխատում էր մի պես զեկույց էր հրապարակել հենց վճռաբեկի կոռուպցիոն սխեմաների մասին։ Ճիշտ է հիշում եք բացասական բարեվարկության եզրակացությունը։ Այսինքն ունենք չէ ինչ-որ բաների փաստեր, որոնց հիման վրա կարող եք օրինակ կարծիք ձևավորել ու այդ կարծիքը ներկայացնել, Սեդա Սաֆարյանի դեպքով էլ ոնց որ այդ մարդը քաղաքական անցյալ է, չէ՞, ունեցել, այսինքն հոտից չենք համարում օրինակ ямар լեգիտիմ է, թե լեգիտիմ չի, կոնկրետ մարդկանց ու անձերով պայմանավորված ենք նաև այս հարցը տալիս։ Սահմանադրական դատարանի բոլոր դատավորներին ընտրում է ազգային ժողովը։ Մի մասին ընտրել է ԿՊ-ական մեծամասնությամբ ազգային ժողովը, մի մասին ընտրել է հանրապետական մեծամասնությամբ ազգային ժողովը։ Եվ այդ առումով բոլոր դատավորների մասով կարելի ասել, այդ ձեզ ընտրել է Ճիշտ է, հանրապետական կուսակցությունը ֆորմալ հիմա չի մասնակցում ընտրություններին, բայց միևնույն է ունի հստակ դիրքորոշումներ, ունի հստակ մոտեցումներ, այս առումով կարելի ասել, որ դատավորներ ես բայց դատավորների անցյալի մասին է, չէ, ոչ թե ով է ընտրել, այլ դատավորների անցյալի մասին է խոսքը։ Դե, օքեյ, դատավորների անցյալը ինչ մեթոդաբանությամբ պիտի գնահատվի։ Մենք օբյեկտիվության ինչ-որ հիմքեր չկան, որ օրինակ հասկանանք այս մարդը օբյեկտիվ կարող է լինել որպես դատավոր, բայց օրինակ այս մարդը որպես դատավոր չի կարող լինել օբյեկտիվ։ Առաջի հայացքից առաջի մոտավորությամբ կան։
Բայց ես դրա մասնագետը չեմ, հաստատ Հայաստանում կան մարդիկ, ովքեր ինձանից ավելի կոմպետենտ են այդ առումով։ Բայց օրինակ գիտեմության մասով ինչ որ գնահատական կարող։ Եթե ես ճիշտ եմ հիշում, Սեդա Սաֆարյանը նախորդ ընտրություններում տեխնացու էր Բաբաջանյան, Շիրինյան Դաշինկով։ Okay, դա կարաբան լինի։ Բայց ինքը չի եղել կուսակցական, մարդ կա եղել է կուսակցական, չէ, նախկինում։ Հիմա որ մեկն ավելի բան, ես չգիտեմ, ես չեմ պնդում, որ լեգիտիմ է եղել քննող կազմը, բայց ես չեմ էլ պնդում, որ լեգիտիմ չի եղել, որովհետև իմ գիտելիքները չեն բավարարում այդ գնահատական տալու համար։ Պարոն Յունիսյան, իսկ որ կենտրոնական որովհետև հիմա Այս հարցը տարբեր երկրներում ես թեթև տեսել եմ, որ քննարկվում է ու այնքան տարբեր բաներ կան։ Հիմա Ամերիկայում Գերագույն դատարանի հետ կապված այդ խոսակցությունները կան, Ամերիկայում Գերագույն դատարանի դատավորներին էսա նշանակել, հենա նշանակել, Թրամփի նշանակած դատավորները քննում են, թե Թրամփը ինչքան իշխանություն ունի եւ այլն, վերջին օրերի զարգացումներ են, ասում որ զուտ նորություններից եմ էլի կարդացել։ Այդ խոսակցությունը ամեն տեղ կա։ Բայց նորից ես այդտեղ ուղակի սպառող եմ, կարդում եմ, օքեյ, Ամերիկայում էլ են sense բան քննարկում, sense պրոբլեմ կա, բայց այդտեղ որոնք են ստանդարտները, որոնց որ պետք է իդեալական դատարանը բավարարի, որոնք են ստանդարտները, որոնք գոնե ընդունելի են, ես չգիտեմ։ Մեր կազմակերպությունը դատական ռեֆորմով չի զբաղվում եւ չի զբաղվել։ Լավ, կենտրոնական դատական հանձնաժողովի նախագահի կուսակցական լինելը պրոբլեմ է, թե պրոբլեմ չի։ Իհարկե պրոբլեմ է։ Նախկինում կուսակցական լինել։ Իհարկե պրոբլեմ է։ Ընդ որում տխուրն այն է, որ դա իր հետ կապված միակ պրոբլեմը չի։ Այլ ինչ պրոբլեմներ եք տեսնում։ Գիտեք, մենք երբ որ Տիգրան Մուկուչյանին փոխարինեց Հովհակիմյան Վահագը, որ ասեմ ընտրությունների որակը ավելացավ, տենց չի։ Որ ասեմ կենտրոնական դրական հանձնաժողովը սկսեց իր դերը վերանայեց եւ լրջորեն վերաբերվեց սահմանադրության այն նորմին, որտեղ գրված է, որ ընտրությունների օրինականության վերահսկման պատասխանատուն ինքն է, դա էլ տենց չի։ Կենտրոնական դրական հանձնաժողովը շարունակում է ինքնին նկատել որպես լոգիստիկ մարմին, հա, քվեաթերթիկ տպել, տանել, բերել, ինչ որ sense բաներ, լուրջ հարցերի մեջ չէ, լուրջ հարցերը թող լուրջ ձաձաները զբաղվեն, հակակոռուպցիոն կոմիտեի լուրջ ձաձաները թող։ Դե չեն կարողացել անել, պարոն Յովհաննիսյանն ԱԺԲ-ի կարծեմ հենց իրենց քվեաթերթիկները ինչ որ ընտրատեղամասում էր, որ ես դրան եմ գալիս։ Այդ առումով, իրանց ընկալման առումով, որ իրանք ընտրությունների օրինականության վերահսկման սահմանադրության նորմի մասին տենց չեն տեսնում այդ նորմը, գոյություն չունի այդ նորմը իրանց համար։ Բան չի փոխվել։ Նախկինում էլ էր տենց Հովհակիմյան Վահագի ժամանակ էլ է տենց։ Բայց նախկինում Հայաստանում ընտրությունները, նույնիսկ միջև հեղափոխությունը, միշտ առանձնացել են լավ կազմակերպվածությամբ։ Ու մենք էլ ենք դա տեսնում, գնում ենք ուրիշ երկրներում նայում ենք ընտրությունների ժամանակ ինչ կազմակերպչական կիքսեր են ելնում, ասում ենք լավ, գոնե մեր երկրում sense կազմակերպչական կիքսեր չկան։ Հիմա մենք տեսնում ենք տեղամաս կա, ԱԺԲ-ի քվեաթերթիկ չկա։ Սյունիքում տեղամաս կա, 30,000 քվեաթերթիկ պիտի տային, 18,000 քվեաթերթիկ պակաս են տվել։ Հանձնաժողովի նախագահան թողել է իր տեղամասը, գնացել է կողքի տեղամասից, օգտագործած քվեաթերթիկների այդ արկղների մեջից սկսել է քվեաթերթիկներ հավաքել, որ բերի իր տեղամաս, որ իր տեղամասում չհայտնվի մի իրավիճակ, որ ընտրողը գա, այս քվեաթերթիկ արդեն չլինի։ Կամ օպերատորները, որ մուտքագրում էին տվյալները, հա, միշտ էլ եղել է, որ այդ օպերատորները ինչ որ կիքսեր անեն, սխալ մուտքագրեն, բայց այս քանակի չի եղել։ Իսկ սրանք էին նաև։ Եվ էլի տենց կազմակերպչական բազմաթիվ խնդիրներ էլի, որ նախկինում տենց չեն եղել, հիմա առաջացել են կամ շատացել են, այսինքն այն ինչ որ փոխվել է Վահագն Հովհակիմյանի գալու հետ, դա այն է, որ մենք նահանջ ենք ապրել։ Պարոն Յունիսյան, սրանք էին նաև այն խնդիրների մի մասը, որ գտնում էիք, որ կարելի է նոր ընտրություններ կազմակերպել։ Մեծ հաշվով նոր ընտրությունների մասով խնդիրը այն որ օպերատորները սխալ են մուտքագրել տվյալները, չէ, դա իհարկե նոր ընտրությունների հիմք չի, որտեղ այդ տվյալները վերջո դե ճիշտ մուտքագրվեցին, սկզբան էլ պարզ էր, որ ճիշտ կմուտքագրվեն, այնտեղ բան չկար։ Այդտեղ ավելի շատ մեդիա շուխուրի կոմպոնենտներ էլի եւ այդ հիմքով ընտրությունների ընտրությունները ապա լեգիտիմացնելու խնդիրներ։
բայց նենց չէ որ դա ընտրությունների արդյունքներն ինչ որ ձև ազդել է, էլի, միշտ էլ այդ օպերատորների մուտքագրացի մեջ լինում են սխալներ, Այդ դեպքում ինչի պիտի նոր ընտրություններ կազմակերպվեն, ինչ կտար այդպես։ Որովհետև մի քանի տեղամասերում վերակվեարկությունը տեղեր ունենալու, այստեղ ես համաձայն եմ նաև նախագահի մոտեցման հետ, տեղեր ունենալու tactical voting։ Դա կնհայտ է, մի քանի տեղամասերում առհասարակ վերակվեարկություն նշանակելուց tactical voting լինում է։ Դե կբացեք, ոնց որ tactical voting եք ասում, ինչ նկատի ունեք։ Պայմանական ուժեղ Հայաստան կուսակցությունը կամ Հայաստան դաշինքը։ Այդ 3 տեղամասերում եթե վերակվեարկություն լիներ, ինչ էին ասելու իրենց հետևորդներին, իրենց ընտրողներին։ Ասելու են գնացեք քվեարկեք Բարգավաճ Հայաստանին։ Որովհետև մեր համար ձեր քվեները ոչինչ չեն փոխելու, բայց մեր լավ գործընկեր Բարգավաճ Հայաստանի համար էական բան են փոխելու։ Եվ տեղեր ունենալու tactical voting։ Այդուհանդերձ ընտրական օրենսգիրքը ենթադրում է, որ այդպիսի որոշում պիտի կայացներ ԿՀ-ն եւ այդ 3 տեղամասերում վերակվեարկություն պիտի նշանակեր, ինչը ԿՀ-ի կողմից չանել ապօրինի էր, ինչքան էլ ուզում է tactical voting լինի, օքեյ։ Որ ասում եք ապօրինի էր։ Ընտրական օրենսգիրում գրած է, որ տենց պիտի արվի, ուրեմն տենց պիտի արվի։ Որ ասում եք ապօրինի էր, հիմա հարց է առաջանում, արդյոք նոր ԱԺ-ն, որ պետք է գումարվի, լեգիտիմ է լինել։ Ես հեսա գամ դրան, բայց ստեղ նաև ուրիշ խնդիր կա, դա ընտրակաշարքն էր։ Դա մեծ ծավալների ընտրակաշարքն էր։ Եվ այդ երկու խնդիրները, որ գումարում ես իրար, ընտրակաշարքը, այդ Բարգավաճ Հայաստանի այդ 3 տեղամասերի վարչական ռեսուրսի խնդիրը տեղ չկար։ Վարչական ռեսուրսի ծավալները տենց չէին։ Հասկանում ես, որ այս ընտրությունների որակյալ պատկեր վերականգնելու միակ տարբերակը դա նոր քվեարկությունն է։ Եվ դրա համար մեր մոտեցում են, որ ամենալավ տարբերակը նոր քվեարկությունն է, չէ՞, պարոն Յոնիսյան, ոնց որ ինչ կապ ունի ծավալը, մեկը այդպես կարելի է չէ, իրեն թվարկել պատճառներից մեկը։ Ինչքան ոնց է բան ծավալը չափում, էլի, մի քիչ կասեք, ոնց ծավալը ոնց է չափում։ Դե գիտեք, ոնց ենք չափումին կգամ, բայց միջև այդ ասեմ, որ ծավալը շատ էական է։ Եվ ինձ թվում է ցանկացած ապօրինության մասով ծավալը շատ էական է։ Եթե Երևանում երթևեկության արագության սահմանափակում 60 կմ/ժ է, 61-ն էլ ապօրինի, 200-ն էլ ապօրինի։ Բայց ոչ մեկ ինձ չի համոզի, որ տարբերություն չկա 61-ով ամարտքշում թե 200-ով։ Okay, չափման բանը, մեխանիզմը։ Չափման միավորի հետ կապված, չափման մեխանիզմի հետ կապված դա հետևյալն է։ Իմ համար օրինակ ելակետ որպես զանգվածային կազմակերպված բանի դա 17 թվականի ընտրություններն էին։ Երբ որ ինչ էր տեղի ունենում, համարյա բոլոր հանրային ծառայողներին, դպրոցների եւ հանրային հիմնարկների աշխատողներին պարտադրում էին, ասում են դուք պետք է առնվազն 15 հոգու ցուցակ կազմեք, ովքեր որ կընտրեն իշխող կուսակցությանը։ Այդ 15 հոգին հանրապետության ցանկացած հատվածից կարան լինեն։ Այդ ցուցակները մարդիկ տալիս են, այդ ցուցակները մի հատ մաստեր ցուցակի մեջ էր լցվում, լինում էր մի հատ ահռելի մաստեր ցուցակ, որտեղ գրված էր լինում թե ով ում համար է երաշխավորել։ Օրինակ, չգիտեմ, ես ինչ դպրոցի, ես ինչ դասատուն, երաշխավորել է Պողոսի համար։ Հետո այդ ցուցակը սպլիտ էր լինում ըստ տարածքների, ամեն տեղամասին, ընտրական տեղամասին կից հանրապետական կուսակցությունը շտաբ ուներ, ամեն շտաբ ստանում էր իր ցանկը։ Այն ընտրողների, որոնց համար ինչ որ մեկը երաշխավորել է։ Եվ այդ տեղամասի այսպես ասած շտաբի 10-ով շիկա արդեն գիտեր, որ այ Պողոս Պողոսյանին համար երաշխավորել է, այս ինչ են, հանգիստ կարամ գնամ Պողոս Պողոսյանի դուռը թակեմ, որպես նաև խրախուսական բան 10000 դրամ էլ ընտրակաշարքը տամ, ու ինքն էլ ոչ կարա դժգոհի, ոչ կարա բարձրաձայնի, ոչ կարա բանանի, որտեվ հանգարց եթե ինքը մի բանանի, իր համար են, իր համարտական տանիք հիմիկվա, այս է մեխանիզմը, ինքը sense ահռելի մի հատ մեքենա էր, որը գործում էր, որը նաև բացահայտվեց այն մեր 114 տնօրենների հետաքննությամբ։ Դուք իմ հարցին չպատասխանեցիք, պարոն Յոնիսյան։ Ես կամ հարցեր ավելի արագ են գալիս, քան ես պատասխանում եմ։ Հիմա տենց մեխանիզմ չկար։ Արդյոք մենք հիմա տեսնում ենք, որ իշխանության ցույցերին մարդկանց բերեն։ Այո, մեկ տեսնում ենք։ Արդյոք մենք դա միշտ ենք տեսնում, չէ, մենք դա միշտ չենք տեսնում։ 17 թվականին մենք էլի երկարաժամկետ դիտորդություն ենք արել։ Մենք
տեսնում էինք, այո, այն ժամանակ մենք դա միշտ էինք տեսնում, բոլոր ցույցերին մենք դա տեսնում էինք, չէր լինում ցույց, որ չտեսնեինք, որ բերած մարդիկ կան։ Հիմա տեսնում ենք, տեղ կար բերածը, տեղ կար բերած չի։ Այդ կազմակերպված սխեման, այն ժամանակ տեսնում էինք, որ կա, հիմա կազմակերպված սխեմա չկա։ Ինչը նշանակում է, այո, վարչական ռեսուրսի չարաշահում եղել է, դրա զանգվածայնությունը ինչ որտեղ չեմ էլ ասի, որ շատ բան է, շատ եզակի չարաշահում էր, բայց զանգվածային էլ լեզուս չի պետք է ասեմ։ Արժեի բաղով միջև է ասել է, հարցնեց այս մի հատ ուրիշ հարց տամ, էլի։ Ուզում եմ հասկանամ, վտանգ չեք տեսնում, որ այդ սխեման, որը նշում եք, որ կազմավորված չի կամ կազմակերպված չի, շուտով կառաջանա, որովհետև չգիտեմ, 2018-ին օրինակ չկար, քիչ-քիչ ավելանում է, կարող օրինակի համար հաջորդ ընտրություններին այդ կազմակերպված սխեման այնքան ձևավորված է լինում, որ այտենց բայց դրա մասին այնքան չի խոսվում, այսինքն ստացվում է, որ ճանապարհը դրա մասին որ կոնտեքստում չի խոսվում։ Դրանք երբ որ օրինակ շատ ավելի շատ խոսում են ընտրակաշարք բաժանելու, քան օրինակ վարչական ռեսուրսի այդ հատվածի մասին։ Ընտրակաշարքը շատ ավելի զանգվածային է։ Չէ, բայց ոնց որ կարող է ավելի։ Բայց ես ասում եմ, հարցերը ավելի արագ են գալիս։ Վտանգ չենք տեսնում, իհարկե վտանգ տեսնում ենք։ Եվ իհարկե դրա դեմ պետք է շատ ակտիվ պայքարել։ Եվ դրա դեմ մենք ենք շատ ակտիվ պայքարում, բայց այդտեղ ես կներեք մաքսիմալ ազնիվ ասում, մենք այս պայքարում հանրային աջակցություն չենք տեսնում։ Ոնց պետք է դրսևորվի այդ հանրային աջակցությունը։ Մենք ասեմ, մենք ինչ ենք անում, մենք ֆիքսում ենք այդ դեպքերը եւ այդ դեպքերով պայքարում ենք, որպեսզի քրեական հետապնդումներ հարուցվեն։ Օրինակ Էջմիածնում այտենց մի հատ շատ ակնհայտ դեպք կար վարչական ռեսուրս չարաշահման, մենք այդ դեպքով կես տարի բոլոր դատականացիաներով պայքարում ենք, որ քրեական հետապնդում հարուցվի։ Վերջը հասանք վճռաբեկ դատարան միջև հասանք, բայց հասանք դրան, որ գոնե քրեական գործ հարուցվի։ Քրեական գործ հարուցվի եւ մարդ դատվին, դա ցավոք դեռ տարբեր բաներ են։ Բայց այս առումով հանրային որևիցե ճնշում, հանրային պահանջ, որ դա տեղի ունենա, համարյա չկա, հանրության փոքր հատվածն է դա պահանջում։ Հանրության մի հատվածը, որը պայմանական ասած իշխանության կողմնակից է, օքեյ է այդ ամեն ինչի հետ, հանրության անդիմության կողմնակից հատվածը մի քիչ ուրիշ գծի մեջ է։ Դա կարա օգտագործի որպիսի ասի ընտրությունները ինչ վատն էին, դա կարա օգտագործի որպիսի պատասխանի ընտրակաշարքի նարատիվին, բայց կոնկրետ հետևողական պայքարի, որպիսի այդտեղ քրեական գործեր լինեն, որպիսի այդտեղ ինչ որ հետևանքներ լինեն, դրա մասին խոսել դա չկա։ Պարոն Յունիսյան, Եստեղ խնդիր է, գիտեք, Ուկրաինայում այդ մի քիչ թեմա շեղում եմ, ես կգամ շուտ հետ կանք Հայաստան, էլի։ Ուկրաինայում, նաև ես չեմ ընդունում այն հակափաստարկը, որ այդ մեր հանրությունը շատ խնդիրներ ունի դրա համար, չէ։ Ուկրաինայում, որը հաղորդի հանրությունը հաստատ հիմա շատ խնդիրներ ունի, քան մենք, երբ որ իշխանությունները փորձեցին նվազեցնել հակակոռուպցիոն բյուրոյի, իրանց հակակոռուպցիոն կոմիտենա անկախության աստիճանը, դրա դեմ 4 քաղաքներում ցույցեր եղան, շատ մեծ ցույցեր։ Կիևում, Խարկովում, Օդեսայում եւ Լվովում։ Այսինքն ակնկալում եք, որ գոնե ցույցեր պետք է լինեն, որպես հանրային աջակցություն։ Հանրային պահանջով, հանրության ճնշման տակ արդեն Զելենսկու կողմից ստորագրված օրենքը հետ ընդունեցին եւ բան արեցին։ Բա որ մնան պատճառը, որ մեր մոտ չկա այդ գործողությունները, Հայաստանում հանրությունը այդքան բարձր չի գնահատում անկախ process-ները եւ այդ անկախ դատական process-ները։ Միգուցե վստահություն չունի։ Չէ, ուղղակի չի գնահատում, չի համարում։ Այստեղ տարբեր խնդիրներ կան։ Հիմա չի, երբ որ 13 թվականին Հայաստանում արտաքին քաղաքական կուրսի 170-ից փոփոխություն եղավ, դա վերածվեց մի 1000 հոգանոց ցույցի, իսկ Ուկրաինայում երբ որ նույն բանը եղավ, դա վերածվեց համազգային ցույցի եւ հեղափոխության, որտեղ իրանց հանրությունը մի քիչ ուրիշ տրամադրություններ ունի։ Նույնը շատ լավ, եկեք հետ կանք Հայաստան, էլի։ Հանրային պահանջի խնդիրը Հայաստանում ներողություն ավելի գլոբալ բան եմ ասում, անկախ դատական համակարգի հանրային պահանջ չկա։
Չկա հանրության գոնե մի 3-4%, որը ռեալ կպահանջի անկախ դատական համակարգ։ Մեկը կպահանջի դատել սրան, մեկը կպահանջի դատել նրան, բայց ունենալ անկախ դատարան, տենց առանձնապես շատերը չեն պահանջի։ Վերադառնալով ազգային ժողովի լեգիտիմությանը։ Ազգային ժողովի լեգիտիմությունը էլի սև ու սպիտակ չի։ Չես կարաս, այս ազգային ժողովը լեգիտիմ է, այն ազգային ժողովը լեգիտիմ չի։ Այս ազգային ժողովը իմ կարծիքով մի քիչ նվազ լեգիտիմ է 21 թվականի ազգային ժողովից, բայց օրինակ ավելի լեգիտիմ է, ասենք 17 թվականի ազգային ժողովից։ Եթե այս ազգային ժողովի լեգիտիմության տեսանկյունից մենք քննարկում ենք իսկ ինչքանով է արդար, որ ԿՊ-ն ունի ոչ թե մեծամասնություն, այլ որակյալ մեծամասնություն, հա, ոչ թե մեծամասնություն, այլ 3/5, ապա օրինակ 17 թվին ինչքանով արդար որ ընդհանրապես հանրապետական կուսակցություն անցողիկ շեմ է հաղթարել, չասենք մեծամասնություն։ Օրինակի համար եմ ասում։ Բայց որ համեմատենք 18 թվականի ընտրությունների համեմատ, բարձա 18 թվականի ընտրությունները ավելի լեգիտիմ էին եւ 18 թվականի ձևավորած ազգային ժողովը ավելի լեգիտիմ էր, քան սա։ Եթե ունենք ամեն դեպքում հարցեր լեգիտիմության վերաբերյալ, ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել, կամ ինչ կարող է քաղաքացիությունը ձեռնարկել կամ առասարական դիմությունը, որպեսզի ունենանք ավելի լեգիտիմ ազգային ժողով։ Բայց հարցն է արդյոք լեգիտիմությունը դա այդ պիտի անի։ Որտեղ լեգիտիմության, որտեղ ազգային ժողովի լեգիտիմության հիմնական խնդիրներից մեկը ընդդիմությունն է, որտեղ այդ հասկանում եք, մենք խոսում ենք մի ընդդիմության մասին, որը ընտրվել է համատարած ընտրակաշարք բաժանելով։ Բայց ապացուցված է, պարոն Իոնիսյան, որ դատական process չպետք է գնա, որ այդ պնդումը կարողանանք անել, որ այդպես համատարած ընտրակաշարք կա եղել։ Կներեք, երբ որ ասում եք լեգիտիմությունը հարցի տակ է։ Հասկանում եմ, բայց դուք եք նաև պնդում անում, չէ՞ դուք եք ասում, որ հա, ես եմ պնդում անում, բայց եթե խոսանք ապացուցվածության եւ դատարանի որոշումների տեսանկյունից, սահմանադրական դատարանը ասել է օրինական է եւ ուրեմն ազգային ժողովը լեգիտիմ է։ Երբ որ ասում ենք ապացուցվածության եւ դատարանի որոշման տեսանկյունից։ Բայց եթե ասում ենք քաղաքական մեր համոզմունքների տեսանկյունից, այո, ես ունեմ այն համոզմունքը, որ ընդդիմադիր ուժերը համատարած ընտրակաշարք են բաժանել եւ իրանց քվեները կլինեին էապես այլը, եթե համատարած ընտրակաշարքը չլիներ։ Իսկ չեք կարծում, եւ ոչ միայն ընտրակաշարքը, այլ նաեւ ապօրինի ֆինանսավորումը կուսակցությունների, օտարերկրյա միջամտությունը ընտրությունների հասկանում եք լեգիտիմության մասին խոսալ դատարանի վճիռներով չի։ Եթե դատարանի վճիռներով լինի, ասենք ՍԴ-ն ասել է օրինական է, ուրեմն լեգիտիմ է։ Չեք կարծում, որ Գագիկ Ծառուկյանի գործում ակնհայտ քաղաքական բաղադրիչ կա։ Գիտեք, ես այդտեղ քաղաքական եզրույթի հետ խնդիր ունեմ։ Ինչի՞։ Եթե դուք ինձ հարցնեիք, ասեիք, այ ինչ կարծիք եք Գագիկ Ծառուկյանի նկատմամբ այս բոլոր process-ները որ կան, որտեղ իրանք ոչ միայն քրեական գործեր են, նաև չգիտեմ էկոնոմիկայի նախարարությունը կազինոն զրկում է լիցենզիայից, Երևանի քաղաքապետարանը չգիտեմ հողի սեփականաշնորհման օրինականության հարցին բոլոր process-ները որ կան, արդյոք դրանք բոլորը օրինական են, ես տեղ կասեի իհարկե այստեղ օրինականության կապված խնդիր կա։ Իմ տված հարցին ինչ պատասխան քաղաքական։ Իսկ Գագիկ Ծառուկյանը քաղաքական գործիչ է։ Պարոն Իոնիսյան, քաղաքական հայտ է ներկայացրել, չէ՞, այդ մարդը հայտ է ներկայացրել։ Որ ընտրությունների դեռ չեմ ասում։ Տասնամյակներ շարունակ քաղաքականությունը օգտագործել այդ բիզնես շահերի համար։ Գագիկ Ծառուկյանը կուսակցության նախագահ է, ընտրությունների մասնակցում է, քաղաքական գործիչ է, ոչ պետք է լինի։ Եվ հիմա էլ ըստ էության Գագիկ Ծառուկյանը Ռուսաստանի միջամտության գործիք է։ Լավ, Եվ նորից, եթե դուք ինձ հարցնում եք, արդյոք այս սաղ process-ները օրինական են, ես ասում եմ, այս process-ների առնվազն մեծամասնությունը մեղմ ասած կարելի է օրինականության տեսակյունից հարցական դնել։ Հա, process-ը ակնհայտ օրինական է, ասենք, չգիտեմ, ապօրինի որսագողության գործը, որ հարուցել են, տենց նայում ես կադրերում, հասկանում ես, այո, ապօրինի որսագողության գործը լրիվ հիմնավոր է։ Այդ process-ը մեղմ ասած հարցական տակ դրվող է։ Բայց որ ասում ես այս իր քաղաքական գործունեության համար է արդյոք
այստեղ ես այդքան էլ համաձայն չեմ Դա լինի, դեպքում ինչի միջև էս չէին ձախակալում էլի Գագիկ Ծառուկյանին։ Դուք ինձ չհարցրեցիք ընտրությունների հետ կապված, թե չէ, դուք ինձ հարցրեցիք քաղաքական է թե չէ։ Դե նայեք, այսինքն ընտրությունների հետ կապված չի կարա այդքան լինի, եթե ընտրությունների հետ կապված է, բայց ես քաղաքական եզրույթի հետ, որովհետև ես քաղաքական եզրույթին մի քիչ ավելի բան եմ վերաբերվում։ Իսկ ո՞նց է կապված։ Դեռ քաղաքական գործ, դեռ Գագիկ Ծառուկյանը կներեք, դա քաղաքական գործունեություն չի։ Դա շատ բան կարելի է անվանել, բայց քաղաքական գործունեություն չի։ Ինքը օտարերկրյա միջամտության կոնտեքստում որպես գործիք ինչ անում իշխանությունը մեծ հաշվով էլի Եթե լոյալ լիներ իշխանությունների ընտրությունների ժամանակ այս գործը կհասցնի ինչ անում իշխանությունը եւ ոչ միայն Գագիկ Ծառուկյանի գործով էս էլ եկեք հստակեցնենք ոչ միայն Գագիկ Ծառուկյանի գործով այլ նաեւ հիշում եք այն մարդուն որ ասում էր զվարթնոցում նկարել էին, ասում էր երբեք գնալու, ասում էր դենտրությունների երեկոյան ժամը 7-ին թռնում ենք, որտեվ կարող աստեղ խառնելն է, այդ մարդուն էլ են բռնել, չէ՞, այդ բռնելն էլ ակնհայտ լուրջ չի այդ քրեական գործը, ակնհայտ օրինական չի։ Ինչ անշանակում բան, քրեական գործ հարուցել, ասելով, որ ինքը գիտեր հանցագործության մասին եւ չի ասել, էլի։ Ակնհայտ է, չէ՞, այդ քրեական գործը ապօրինի է։ Բայց այդ քրեական գործն էլ ես էս նույն ոնց ասեմ նույն արկղի մեջ կդնեի եւ էլի շատ դրսեւորումներ էլի ինչ անում իշխանությունը ասում է ով որ օտարերկրյա միջամտության մասնակից եղավ կամ զվարթնոցում ռազմական ոստիկանության այդ բանը եկած եկեղեցականներին այդ 25-օրյա հավաքների տանելը հա այդ սաղ այդ ես նույն բանի մեջ կդնեի որոնց օրինականությունը վիճելի է երբեմն ապօրինի է երբեմն օրինական է բայց Ինչ անում իշխանությունը ասում է ով որ օտարերկրյա միջամտության գործիք ծառայեց այդ թվում ապօրինի մեթոդներով պատժելու են Շատ լավ ինչի գործը տենց չի հարուցվել ինչի չի հարուցվել օտարերկրյա միջամտության մասնակցության համար այլ հարուցվել է ապօրինի որոշակի գործողություններ անելու համար Երկու պատճառով նախ որովհետև օտարերկրյա միջամտության հոդված չկա քրեական օրենսգրքում կա պետական դավաճանության կոտորակ լրտեսության հոդվածը պետական դավաճանության հոդվածով նույն Ծառուկյան ցուցակի երկրորդ համարը այդ հոդվածով անցնում Շատ լավ Ծառուկյանը ինչի չի անցնում այդ հոդվածով որովհետև այդ հոդվածի մասով բավականին լուրջ նշաձող կա որտեվ վերջին բարձր նշաձող ունեցող հոդվածը եւ երկրորդը Իսկ դուք կարծում եք Հայաստանի իրավապահ մարմինները տենց իդեալական իրավապահ մարմիններ են ու կարող են ամեն ինչ իդեալական անել, չէ։ Հայաստանի իրավապահ մարմինները կներեք Հայաստանի իրավապահ մարմինները ջեպկիր չեն կարա բռնեն առանց օրենք խախտելու։ Դուք ուզում եք Հայաստանի իրավապահ մարմինները օտարերկրյա միջամտության մասնակիցների բռնեն առանց օրենք խախտելու։ Դուք ոնց հասկանում արձանագրում եք, որ կառավարությունը կարող է նաև ապօրինի միջոցներով մարդկանց կառավարությունը դա անում է։ Ես արձանագրում եմ, որ կառավարությունը դա անում է։ Ես չեմ ասում լավ անում, որ անում է, արձանագրում եմ, որ անում է։ Եվ նորից կներեք ամենասկզբից ասցիք բան, հա, ոստիկանության բարեփոխումների փորձագետ մեր երկրում իրավապահ մարմինները, երբ որ կարողանում են ջեպկիր բռնեն եւ առանց օրենք խախտելու ջեպկիրին դատեն, դա մեծ հաջողություն է։ Որ ասում ենք մալադեց տղերք առանց օրենք խախտելու ջեպկիրին կարացան դատեն։ Հիմա այս կարողություններ ունեն մեր երկրի իրավապահները, եկեք բան չանենք։ Ունենց չի որ իսկ Ամերիկայի իրավապահները, ուզում եմ չեմ ասում Ամերիկայի, որտեղ ուզում եմ ասեմ մեր երկրի իրավապահները տենց Ամերիկայի իրավապահներ չեն, դա հիշեցի Ամերիկայի իրավապահներն էլ, կներեք Ամերիկայի իրավապահներն էլ լինում են դեպքեր, որ ինչ որ մարդու որ որոշում են որ պիտի դատեն, անգնում են այս մարդու հետևից ու հաճախ չեն կարողանում ապացուցել այն ինչի համար այս մարդու հետևից ընկել են, ինչ որ ուրիշ բանի վրա բռնում դատում են։
Al Capone-ին դատելու համար քրեական օրենսգրքում հոդված ավելացրեցին, որ Al Capone-ին դատեն, որտեղ ինչքան էլ որ չիմանային, որ Al Capone-ն մաֆիոզիա եւ մարդկանց սպանություններով եւ ինչով ասես զբաղված է, այդ ամեն ինչ իրենք չէին կարողանում ապացուցեին։ Դրա համար մի ամբողջ Ամերիկայի պետություն որոշեց քրեական օրենսդրություն փոխել, որպեսզի մի հատ այնց հոդված գրեն, որի տակ Al Capone-ն կընկնի։ Ամերիկայում հասկանալի Ամերիկայում Վայ, մորոց հետ մարդու ազգան վերջը մեկ կա Իրան էլի մեծ հաշվով տենց հետևից երկար ժամանակ ընկած ինչ որ ապօրինություն էին ման գալիս որ դատեն որտեղ ուրիշ բանի համար են ուզում դատեն որը չեն կարողանում ապացուցեն Շատ լավ է դեպքում երբ որ մարդկանց փորձում են այլ ձևերով բռնեն դատեն եւ այլն չկա մտախոհություն որ այդ համակարգը նույն օրինակ ուրիշ դեպքերով մարդկանց ուրիշ պարագաներում այն մարդիկ որոնք որ իրենց հարմար չեն եւ այլն տենց չեզոքացնում են կներեք մենք ինչի ենք Այսինքն խնդիր տեսնում եք էլի այսինքն երկու պարագայում խնդիր կա բանը իրեն որ մարդկանց ապօրինի մեթոդներով դատեն Միայն էս աղմկահարույց դեպքերի մասին չի խոսքը առհասարակ մենք ինչի ենք դեմ որ ջեփկիրին ապօրինի մեթոդներով դատեն որտեվ այսօր ռեալ հանցագործ ջեփկին ապօրինի մեթոդներով կդատեն վաղը չգիտեմ ինչ որ մեկին դուրը չեկավ կամ ինչ որ պայմանական եմ ասում տեսականորեն հա չգիտեմ քննիչի կամ դատախազի սիրուհու մարդն օրինակի համար եմ ասում հա էլի ապօրինի մեթոդներով որ ապօրինի մեթոդներով դատելը վատ նախադեպ է դրա համար եթե նույնիսկ ռեալ Գործը վատա որ ապօրինի մեթոդներով են դատում դա շատ վատ նախադեպ է նույնը վերաբերվում է նաև այս աղմկահարույց գործերին երեք է շատ վատ է 2018 շատ վատ է որ ասում եք չեք վախենում դրանից այո վախենում եմ դա այդ ռիսկը կա 2018-ին ԲՀԿ-ի հետ կապված մի թեմայով խոսել եք ասել եք որ այն ժամանակ երբ որ ԲՀԿ-ն տապալել էր ձեր ասուլիսը ասել եք որ հարկ եղած դեպքում ԲՀԿ-ի համար էլ դոշ եք տալու մինչև վերջ բայց մինչև այդ էլ հաղորդում եք ներկայացրել ոստիկանություն Հիմա հետաքրքիր է այսօր ԲՀԿ-ն ձեր այդ դոշ տալու համար կարիքը չունի պատրաստում եք ԲՀԿ-ի համար այդպես դոշ տալ Շորտ Այստեղ հարցը ԲՀԿ-ի համար դոշ տալու մասին չի Դրանց եք ասել Հարցը չէ տենց եմ ասել բայց բացում եմ էլի ասածս Հարցը չէ պրինցիպների համար դոշ տալու Այո երբ որ ԲՀԿ-ին չտվեցին չնշանակեցին 3 տեղամասերում վերաքվեարկություն, ինչով դե ֆակտո եկեք ամեն ինչ իրենց անուններով ասենք ԲՀԿ-ին զրկեցին իրեն ըստ էության հասանելիք 4 մանդատներից, չնայած ուրիշ հարց է որ ընտրակաշարքի հիմքով ԲՀԿ-ն չպետք է այդ մանդատները ստանար, բայց ընտրակաշարքի հիմքով, ոչ թե հիմքով, որ չստացավ։ Այո, մենք դրա դեմ պայքարում ենք։ Մենք դրա դեմ պայքարել ենք, մենք դրա դեմ մենք բան, այսինքն նենց չի որ ասել ենք հա դե լավ է ԲՀԿ-ն այանի ինչ լավ են արել որ չեն տվել մանդատները, չէ, որտեղ մեր համար կան սկզբունքներ։ Մենք ԲՀԿ-ին եթե մանդատները չտային այլ հիմքով, մենք դա կողջունենք, եթե ասեին ընտրակաշարքի հիմքով չենք տալիս, որովհետև ԲՀԿ-ի ընտրակաշարքի ձայնագրությունների մեջ մենակ եթե լսում ես քանի հոգի է ընտրակաշարք վերցրել ու ԲՀԿ-ն 4%-ից ավել քանի քվե է հավաքել Զուտ այդքան մարդը որ հանես, այսինքն մի կողմ թողնես որ բռնված ընտրակաշարքը դա այսբերգի վերևի մասն է, սա մի կողմ թողնես։ Զուտ այդ ձայնագրության մեջ անձանց քանակը հաշվես ու այս 4%-ից ավել մարդկանց քանակից հանես, էլի 4%-ը չի գալու։ ԲՀԿ-ն ընտրակաշարքի հիմքով եթե հա ԲՀԿ-ն ընտրակաշարքի հիմքով եթե չստանար մանդատները, կասենք դա օրինական է, բայց այս ձեով դա օրինական չի։ Պարոն Մեսյան, մի կողմից ասում եք, որ համապորինի է իշխանության այդ գործելավոճը, համ էլ ձերբակալել են ապօրինի միջամտության մասնակցության համար։ Այստեղ ինչ որ հակասություն չկա, արդյոք չեք լեգիտիմացնում իշխանության այս գործելավոճը։ Դե ուղղակի ոնց կա, տենց ասում եմ։ Այսինքն համասում եք ապօրինի է, համասում եք որ օրինակի համար օտարերկրյա, այսինքն արդարացնում եք էլի փաստացի այս գործելավոճը։ Ես չեմ արդարացնում, ես արձանագրում եմ որ դա տենց է։ Ես արձանագրում եմ որ դա տենց է։ Հասկանում եք, այդտեղ ուղղակի իրականում ամեն շատ պարզ է։ Ոնց կա տենց ասում եմ կամ գոնե ոնց տեսնում եմ, տենց էլ ասում եմ։ Եկեք խոսենք ընտրովի արդարադատության մասին, պարոն Իոնիսյան։
Սա է, այսինքն եթե ես տեսնում եմ, որ ապօրինի է, ես ասում եմ, որ դա ապօրինի է։ Բայց եթե ես տեսնում եմ, թե ինչի համար է դա արվում, ստայվ ասում եմ ապօրինի է, բայց այս բանի համար է արվում։ Այդուհանդերձ ես դա չեմ արդարացնում։ Մտքովս չի անցնում դա արդարացնում, բայց նաև չեմ իմ մեջ պահելու մոտիվները, այսինքն ես չեմ ասելու ապօրինի է, բայց սրա համար ապօրինի, բայց հանրությունից գախնի պահեմ իմ այդ մասով իմ տեսածը։ Ինչ տեսնում եմ դա ասում եմ։ Դուք իշխանությանը քննադատում եք լոկալ հարցերում, ընտրական օրենսդրության խնդիրներ, դատաիրավական բարեփոխումների տապալում եւ այլն, բայց դրանց կողքին կան նաեւ այլ հարցեր, օրինակ ավտորիտար գործիքակազմով ընդդիմախոսներին չոզակացնելու դեպքեր, վիրավորանքներ ուղղված արցախցիներին, պատերազմին մասնակցի զոհվելու անողակի կոչ, բանակցությունների սխալներ եւ այլն, եւ ընդհանուր պատկերը սա է ու հետաքրքիր է դες համար ընդունելի է նման վարկով երկրի ղեկավար չքննադատված ուղղակի թվարկում եմ թե ինչեր կա եւ քննադատել եք, սա այդ ամենին արձագանքել են ձեզ համար այսպիսի վարկով երկրի ղեկավարը ընդունելի է բոլոր կետը ինչպես ձեզ համար այս վարկով երկրի ղեկավարը ձեզ համար ընդունելի է չէ իհարկե այս վարկը ընդունելի չի Իհարկե ընդունելի չի, որ քաղաքական գործիչը գոռում է բանի անցորդի չէ, իր հետ պոլեմիկայի բռնվածի մարդու վրա, որ իր հետ պոլեմիկայի է բռնվել։ Իհարկե նորմալ չի, որ տեսել ենք բաներ, որ անցորդի վրա էլ չի գոռացել։ Ինչպես։ Տեսել ենք, չէ՞, տեսանք թե որ անցորդի վրա էլ գոռացած լինի։ Այսինքն պատահական անցորդի, քաղաքացու եւ այլն, ասում եք անցորդի է բռնվել ու սկսել գոռալ, չէ, նորմալ չի։ Մեր համար նորմալ չի, որ քաղաքական գործիչը չգիտեմ, վիրավորական արտահայտություններ անի։ Մեր համար նորմալ չի, որ քաղաքական գործիչը ասի, չգիտեմ, ես ինչի ողնաշարը կկոտրեմ, այն ինչի, ես ինչը կկոտրեմ։ Մեր համար առավել եւս նորմալ չի, որ երբ որ ուրիշ քաղաքական գործիչ դա ասում է, այդ ուրիշ քաղաքական գործիչի դեմ դրա համար քրեական հետապնդում է հարուցվում, իսկ ես քաղաքական գործիչի դեմ չի հարուցում, հա, խոսում եմ Նիկոլ Փաշինյան, Արթուր Օսիպյան դեպքերի մասին։ Մեր համար դա նորմալ չի։ Իհարկե նորմալ չի։ Իսկ Նորմալը ներես կգնայի Արթուր Օսիպյանի համար ստորագրություն տայի, որ հիմա Արթուր Օսիպյանը հիմա ինչ եթե հանգարց քննությունից թաքնվեց, ես դատվելու եմ։ Բայց ես համարում եմ, որ այդ մարդուն անտեղի են դատում, ու այդ մարդուն շատ թեթև ճանաչելով ես իր համար ստորագրություն տվեցի։ Դա նորմալ չի։ Արթուր Օսիպյանին քավանտեկել համարել եք։ Այո։ Այո։ Ընտրովի արդարադատությունից էլի մի քիչ խոսեք, կիսում եք այն տեսակետը, որ Հայաստանում ընտրովի արդարադատություն կա։ Իհարկե։ Իսկ որտեղ է այդ դրսևորվում էլի ոնց որ օրինակ Միքայել Սրբազյանի դեպքը ընտրովի արդարադատության արդյունք է թե չէ։ Միքայել Սրբազյանի դեպքը ոչ միայն ընտրովի արդարադատության դեպք է, այլ ես եմ այն մարդը, որ հրապարակել է ապացույց, որ դա ընտրովի արդարադատության դեպք է։ Չգիտեմ, պատմությունը գիտեք, թե հա, ոնց որ Կոպիտ ասած որ չուզեի հրապարակի եւ ոչ մեկ երբեք չէր իմանա եւ ոչ մեկի ձեռքում երբեք չէր հայտնվի ապացույց, որ դա ընտրովի արդարադատության դեպք է։ Պարոն Յոսյան, զուտ հետաքրքիր է, որ Միքայել Սրբազյանի օրինակ դեպքը ընտրովի Բայց ինքը հանցագործություն կատարել է միաժամանակ։ Շատ լավ, բայց այդ հետաքրքիր է այն է։ Այսինքն ես համարում եմ ինքը հանցագործություն կատարել է։ Որովհետեւ դուք եք նաեւ դրա մասին, չէ՞։ Հա, զուտ ըստ մի հետաքրքիր կա, որ երբ որ Միքայել Սրբազյանի դեպքն ենք համարում ենք, որ ընտրովի արդարադատության արդյունք կա, Գագիկ Ծառուկյանի դեպքը մի քիչ տենց չգիտեմ, էլի այդքան շատ հստակ չենք ասում, որ ընտրովի արդարադատության արդյունք է։ Ոնց հստակ չենք ասում։ Ընտրովի արդարադատության արդյունք է, չէ՞ էլի Գագիկ Ծառուկյանի դեպքը։ Հա, իհարկե։ Շատ լավ։ Իսկ չեք կարծում, որ այս ամեն ինչը, որ այս շղթայական գնումը մենք ժողովրդավարությունից տենց բավականին հետընթաց ենք ապրում ու գնում ենք դեպի մի քիչ ավելի շատ ավտորիտար, քան տենց ժողովրդավար։ Ոնց է տեսնում։ Իհարկե հետընթացը։ Այդ խնդրի լուծումը ոնց է։ Բնականաբար Ժորդ Կարամ մի վատ բան ասեմ։ Ասեք պարոն Յոսյան։ Ասեք ասում։ Ինչ։ Խնդրի լուծում չեք տեսնում։ Սա չեք տեսնում։ Դե ոնց եք տեսնում։ Այդ շատ տխուր արձանագրում է, բայց այն պայմաններում է, որ Ռուսաստանը ուզում է
մեր ժողովրդավարությունը ամբողջությամբ տապալի, իսկ Ռուսաստանը ուզում է մեր ժողովրդավարությունը ամբողջությամբ տապալի։ Այսինքն ժողովրդավարության նույնիսկ այն մակարդակը, որ կա Ռուսաստանի համար խնդիր է։ Այդ պայմաններում մենք տարբերակ չունենք շվեդիալին։ Սցենար ցավոք սրտի չկա։ Կուզենանք արդյոք կուզենանք շվեդիա լինել։ Իհարկե կուզենանք շվեդիա լինել։ Բայց կա տենց սցենար, կա տենց տարբերակ, չկա տենց տարբերակ, կան վատ սցենարներ, որով ամեն ինչ կզարգանա, կա շատ վատ սցենարներ։ Մենք բնականաբար պետք է պայքարենք, որպեսզի ամեն ինչ լինի ամենալավ հնարավոր սցենարով։ Մենք պետք է պայքարենք, որ եթե հնարավոր է վատ սցենարից մի քիչ ավելի լավ սցենար, լինի մի քիչ ավելի լավ սցենար, եթե հնարավոր է այլ ավելի լավ սցենար, պայքարենք ամեն ինչ հնարավորինս անենք, որ լինի լավ սցենարով։ Բայց այդ իդեալական սցենար, որ Հայաստանը կլինի Շվեդիա, այս պայմաններում չկա, ես տխուր արձանագրում եմ անում, բայց չկա տենց սցենար, որովհետև կամ Ռուսաստանին կհաջողվի ընդհանրապես տապալել մեր ժողովրդավարությունը եւ մենք ժողովրդավարական առումով կլինենք մոտավորապես տենց Բելարուսի կարգի, ինչը բարձր չէ մեր մասը շատ ավելի վատական։ Դուք մեկ այլ արձանագրում եք անում, մենք Ռուսաստանի հարձակումները ետ մղելիս ինքներս մեզ հետ կգլորենք։ Ամբողջ հարցը նրանումն է, որ պետք է ինտենսիվ աշխատել են ուղղությամբ, որ Ռուսաստանի այդ հարձակումները հետ մղելիս մենք շատ հետ չգլորվենք, որովհետև հետ չգլորվելու սցենար, ինչքան էլ այդ տխուր չլինի, շատ լավ։ Դուք նաև արձանագրում եք, որ ընտրությունների նախաշեմին դուք եք արդարացնելու կոնտեքստում չեմ ասում։ Այս արդարացնելու կոնտեքստում չեմ ասում։ Սուղակի տխուր ես սուղակի չեմ ուզում նաև մենք տենց ինչ որ ռոզվե ակնոցներ հագնենք ու ասենք որ այ մենք կարող ենք Շվեդիա լինել, այ կարող պետք է չի հուսահատության ակնոցները հագնել պարոն Յունիսյան։ Չէ, ընդհանրապես հուսահատ եք էլի, հենց որոշում եք դե չէ, կամ էսա կամ այնա, դե չէ, հուսահատության մասին չի խոսքը։ Ընդհանրապես հուսահատության մասին չի խոսքը։ Որովհետև նենց չի որ ամեն ինչ տենց այ հուսահատա, կներեք, ամեն ինչ հուսահատա Բելարուսում։ Ամեն ինչ հուսահատա Ադրբեջանում։ Պարոն Յունիսյան, Հայաստանում հուսահատ չի, Հայաստանում մենք ունենք լիք ազատություններ, որոնց պետքա պաշտպանել, որոնց պետքա ատամներով բռնել ու պաշտպանել, հա։ Մենք ունենք ընդդիմադիր TV-ներ, մենք ունենք խոսքի ազատություն, մենք ունենք ինտերնետի ազատություն, մենք ունենք հավաքների ազատություն, հա, ինտերնետում ոչ մի սահմանափակում չունենք, մենք Հայաստանում ինչ որ ազատություններ կան, նորից մեղմ ասած Շվեդիա չի։ Եվ ես չեմ ուզում տպավորություն ստեղծեմ, որ մենք պետք է ուրախ լինենք, որ այդ ազատությունները ունենք, չէ, մենք շատ ավելի շատ ենք ուզում։ Բայց այդ ազատությունները, ես ուզում եմ բոլորիս համար հստակ լինի, որ այդ ազատությունները ռիսկի տակ են դրված, որ այդ ազատությունները երկու սցենարի դեպքում էլ կարան վարի գնան, թե ռուսների կողմից հաջողության հասնելու, թե ռուսներին հակազդելու սցենարով։ Եվ այդ ազատությունները պետք է ատամներով պաշտպանել եւ լավ էլ իրատեսական պաշտպանել։ Եկեք առաջ, հուսահատության ակնոցը հանենք, իրականության ակնոցը դնենք։ Դուք ընտրությունների նախաշեմին խոսում էիք, եւ ոչ միայն դուք, նաեւ այլ քաղաքական գործիչներ խոսում էին, որ Ռուսաստանից ընտրողներ են բերում Հայաստան 80,000-ի մասին դուք եք խոսել, նաեւ 100,000 թիվն է շրջանառվում։ Որտե՞ղ է 100,000 ասել։ Բայց որպես այդպեսին որպես ապացույց չէր ներկայացել, դա որտեղից է այդ 100,000-ը ու մեր ձեռքի տակ ընկած ԱԱԾ-ի տվյալները, այն տվյալները, որ մենք ԱԱԾ-ից ենք ստացել հարցումով, չեն հիմնավորում այդ թվերը, որովհետև ըստ ԱԱԾ-ի տված տվյալների նախորդ տարվա շրջանում Հայաստանի Հանրապետության քաղաքացի Ռուսաստանից եկել է մոտ 3,000, իսկ ՌԴ քաղաքացիները եղել են մոտ 30,000 հոգի։ Այսինքն նույնիսկ ոչ ձեր ասած 80,000, ոչ 100,000, ոչ մի ձևով չի հիմնավորվում։ Հարցումով ստացել ենք սահմանային անցակետերի խոսքը ավելի մասին է 3,000-ով ավելի եւ 30,000-ով ավելի։ Անցյալ մայիսի 1-ից հունիսի 7-ի միջակայքում անցյալ տարվա համեմատ Հայաստանի Հանրապետություն մտել է 60,000-ով ավելի շատ մարդ, որից 20,000-ը Հայաստանի քաղաքացի են։ Այմա չեմ հիշում, որից 20,000-ը թե 60,000 օտարերկրացի եւ 20,000 Հայաստանի քաղաքացի, ընդորում օտարերկրացիների մասով դա ընդհանուր տարբեր երկրների մասին է խոսքը։
դա տարբեր երկրների մասին է խոսքը, բայց դա ընդ որում, հա, բայց մենք խոսում ենք, այստեղ շատ մեծ տարբերություն կա էլի։ Մենք նայել ենք ըստ սահմանային անցակետերի, որտեղ այնտեղ կա մի քանի պատվող, այնտեղ կա ագարակի սահմանային անցակետի պատվողը, որտեղ ագարակի սահմանային անցակետով էապես նվազել է Իրանում իրադարձությունների ֆոնին, էլի մեր հետ չկապված։ Ագարակի սահմանային անցակետով էապես նվազել է անցյալ տարվա համեմատ։ Բայց որ նայում ենք Բագրատաշեն, Գոգավան, Այրում, Այրումը շատ չի։ Ուրեմն Զվարթնոց, Շիրակ, այդ թվերն է։ Պարոն Իոնիսյան, այստեղ մի հատ հստակեցում, այդ որ թվերը նշում ենք, Հայաստանի Հանրապետության անձնագրով 3000-ով ավել մոտաղը։ 20,000 20,000 սահմանային անցակետերով, ԱԱՑ-ի տվյալներով 20,000 մարդ ավելի շատ է մտել։ Մենք ԱԱՑ-ը հարցում ենք արել, մենք ենք ԱԱՑ հարցում արել։ Մտնելու դուք հարցում եք արել մտնելու երկիրը։ Բայց շատերը եկել են ցամաքային ճանապարհով եւ երկիրը, որից իրանք մտել են, Վրաստանն է եղել։ Մենք ԱԱՑ-ից հարցրել ենք կոնկրետ Ռուսաստանից Հայաստան եկած մարդկանց տվյալները։ Բագրատաշենի անցակետով չի կարա Ռուսաստանից Հայաստան մարդ մտնի։ Ռուսաստանից Հայաստան կարա մարդ մտնի Զվարթոցի եւ Շիրակի անցակետերով։ Բագրատաշենի անցակետով մարդ կարա միայն Վրաստանից Հայաստան մտնի։ Okay, այդ դեպքում երբ որ դուք նշում եք այս երկքաղաքացիության պահը տարբեր քաղաքացիներ կարող են Հայաստանի քաղաքացի, պլյուս այն մարդիկ, ովքեր որ կարող է Ռուսաստանի պասպորտով են մտել, հենց այդ որտեղ են 60,000-ից ինչքանն է Ռուսաստանի անձնագրով մտել եւ ուներ Հայաստանի քաղաքացիություն, իսկ ինչքանն է ընտրությունների հետ չկապված մարդ մտել զուտ, որտեղ ուղևորահոսքերը ավելացել են։ Այսպես նշել եք ձեր հայտարարությունների մեջ, որ օրինակ համար չգիտենք եւ քաղաքացիությունով ունի ով չունի։ Ամենակարևոր բանը այն է, որ մենք այդ հայտարարությունները արել ենք մարտ ամսին, մենք հայտնել ենք մտադրության մասին։ Մենք ասել ենք, որ ռուսները sense բան են պլանավորում։ Դրանից հետո մենք եւ ոչ միայն մենք կատարել ենք բազմաթիվ գործողություններ, որպեսզի այդ պլանները առավելագույնս խափանվեն։ Սկսած սահմանային անցակետերում այդ բուկլետներ տալուց, սահմանային անցակետերի բուկլետները, իրազեկումները, ռանկինգը, որը որ մենք արեցինք, որը որ FSB-ից մի հատ հարց եմ ուզում տալ, պարոն Իոնիսյան, ձեր երբ ԱԱԾ-ն ձեզ տվյալներ է տվել, կարող եք ասել, թե նախորդ տարիների համեմատ ըստ ձեր ստացած տվյալների որքան մարդ է ավել մտել Հայաստան։ Ասեմ, 26 թվականի մայիսի 1-ից հունիսի 7-ը ընկած միջակայքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ իմ թվարկած սահմանային անցակետերով Հայաստան մտել է ավելի շատ ես տպավորվել եմ մոտս 60,000 եւ 20,000 թիվը, այս չեմ հիշում 20,000-ը 60,000-ի մեջ մտնում էր, թե չէ, 20,000 Հայաստանի քաղաքացի եւ կամ 60,000 օտարերկրացի կամ գումարային 60,000, այս իմաստից այն չեմ հիշում։ Որոնց մեջ նաեւ Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, թե որպես միայն օտարերկրացի դա 80,000-ի թիվը որտեղ է պարոն Իոնիսյան, թե 20,000-ով ավել եղել է 80,000-ի թիվը, որ ասում եք։ Ոնց գումարել եք օտարերկրացի քաղաքացիների անձնագրով Հայաստան եկածներին ներկայացնում 80,000 թիվը մենք հրապարակել ենք մարտ ամսվա սկզբին եւ մենք ասել ենք, որ դա մեր հաշվարկ կանխատեսումն է, որ դա ոչ թե որ մենք ունենք ինֆորմացիա, որ Ռուսաստանը սենց բաներ է անում, նայեք էլի բառացիկ է, ինչ եմ ես ասել, որ մենք ունենք տեղեկություններ, որ Ռուսաստանը սենց բաներ է պլանավորում։ Նորմալ նույն նաեւ արտաքին հետախուզություններ հայտարարել։ Մեր հաշվարկով, այսինքն մենք դրել հաշվել ենք, թե որքանն է այն քանակը, որը իրատեսական է։ Մենք այն ժամանակ ենք ասել, որ նենց չի, որ մենք FSB-ում աղբյուր ունենք, որը մեզ ասել է, որ 80,000 մարդ են ուզում բերեն։ Ի տարբերություն Reuters-ի, որ ասել է, որ աղբյուր ունի, որ 100,000 մարդ են ուզում բերեն։ Մենք ասել ենք, որ մենք դրել ինչ որ հաշվարկներ ենք, ինչ որ թվաբանություն ենք արել, նայել ենք սահմանային անցակետերի թողունակությունը, նայել ենք Հայաստանում ինչքան accommodation հայերեն ոնց է, ինչքան մնալու տեղ ունեցող մոտավոր Ռուսաստանում բնակվող Հայաստանի քաղաքացի կա, նայել ենք ինչ որ տարբեր բաներ, նայել ենք թռիչքների քանակ եւ այլն եւ գնահատել ենք, որ խոսքը մոտ 80,000-ի մասն է, այսինքն 80,000-ը դա մեր
վերլուծական գնահատականներ եւ մենք միշտ նշում ենք, ամեն անգամ այդ թիվը նշելուց նշում ենք, որ դա մեր գնահատականն է, մենք ընդհանրապես հաշվել, կանխատեսել, կանխատեսում ենք անում։ Ընդ որում, դա մարտ ամսին էր, եւ դա խոսքը պլանների մասին է ռուսների, եւ ոչ թե տեղի ունեցածի հետ կապված։ Եվ դրանից հետո թե մենք, թե պետությունը բազմաթիվ քայլեր են արել, որպեսզի դա տեղի չունենա։ Ընդ որում, այդ քայլերի մի մասը օրինական, մի մասը ոչ այդքան օրինական, մեր արածը չէ, մեր արածը օրինական էր, բայց օրինակ այդ ռազմական ոստիկանության հետ կապված արածը Էդի օրինակ այդ ռազմական ոստիկանության արածը ոնց է վերաբերվում։ Մի քիչ վիճելի օրինականությամբ, բայց ակնհայտորեն դա էլ իր ազդեցությունը ունեցավ, որ քանակը պակասեց։ Տարբեր բաներ են արվել, որ իր ազդեցությունը ունեցել է նրա վրա, որ այդ պլանը, որը մենք կանխատեսում էինք, տեղի չունենար։ Երբ որ անդրադարձել եք այդ թեման, ես հիշում եմ, բայց հետաքրքիր է, երբ որ այտենց ձևով են մարդկանց փոխում վախացնեն կամ պատժման մեթոդը այդ նորմալ է։ Ես կոնկրետ ռազմական ոստիկանության հետ պատմության հետ կապված առհասարակ գլոբալ առումով ուղղակի թեման ցած ռադիկալ փոխում ենք ընտրելու իրավունքը հարկվելու պարտականության հետ է գալիս օրինակ այս առումով օրինակ Ամերիկայում Վաշինգտոն DC-ն այդ բան կոչվում է բան District of Columbia էլի իրանք հարկվում են եւ ներկայացված չեն ընտրովի մարմիններում եւ դա օրինակ իրանց հիմնական այդտենց տարիներ շարունակ դժգոհության բան է իմաստեղ Եվս զինծառայությունը, պարտադիր զինծառայությունը, դա եւս հարկման տեսակ է։ Դա պարտականություն է, որը քաղաքացին հանրության առջև կատարում է։ Եվ սա գալիս է, սա փոխկապակցված ընտրելու իրավունքի հետ։ Գաղափարական առումով ես այդտեղ մեծ խնդիրներ չեմ տեսնում։ Բայց օրենսդրության տեսանկյունից իհարկե պիտի այդ ամեն ինչը լինի օրինական։ Դա չի կարող լինել ուղղակի տենց ռազմական ոստիկանը կանգնեց օթակայանում եւ ասեց դու եկար, այ դու չեկար, չէ, տենց չի կարա լինի։ Բայց գաղափարական առումով, եթե օրինակ վաղը սահմանադրական փոփոխությունների սահմաններում որոշվի, որ ով որ զինծառայությունից ապօրինի խուսափել է, իրավունք չունի քվեարկի գաղափարական առումով ես դրա հետ խնդիր չեմ ունենում։ Շատ լավ, պարոն Յունիսյան, քանի որ արդեն խոսում էիք ընտրական այդ քվեարկելու իրավունքի մասին, ոնց վերջերս ընտրական օրենսդրության ոլորտում մասնագիտված անձակ ու եղավ այս փոփոխությունները ու ընդունեցին, որ երկրում մնալու ինչքան ժամանակ մնալու այդ օրենքներ, ու հիմա ուզում ենք հասկանալ այն մարդը, որ ուսանող է, այդ մարդը դուրս է եկել սովորելու, ինչքան արդար է օրենքը այդ մարդու համար։ Ինքը չի եղել օրենքը։ Ուսանողների վրա դա չի տարածվում, ուսանողների վրա չի տարածվում, դիվանագետների վրա չի տարածվում, պատահաբար նենց են արել, որ զինվորականների վրա, օտարերկրում ծառայող զինվորականների վրա տարածվում է։ Դա զուտ օրենսդրության դրաֆտինգի որակի մասին է խոսում էլի, որ զինվորականներին մոռացել են, այսինքն մարդը որ ռազմական ատաշե է դրսում ծառայում, ինքը չի կարողանալ քվեարկել, բայց ես ձեր հարցը ստեղ կտրեմ հեմ երկու մասի։ Արդյոք ես դրա հետ գաղափարապես օքեյ եմ։ Դետալները չհաշված գաղափարապես օքեյ եմ։ Այսինքն ինչ որ դետալներ ես կարծում որ պետք է ուրիշ ձև անել, բայց մեծ հաշվով գաղափարական տարաձայնություն ես դրա հետ չունեմ։ Իսկ որ դետալները որ չհաշվեն։ Եթե չհաշվենք մի քանի դետալներ, առաջինը է տենա, որ ես կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր որ Հայաստանում հարկ են վճարում, անկախ նրանից թե որտեղ են գտնվում, իրենք եւս պետք է կարողանան քվեարկել, եւ այն մարդիկ, ովքեր որ վերջին տարիներին որևիցե ֆորմատով պարտադիր զինծառայություն են անցել, թեկուզ 25 օրյա, թեկուզ վարժական հավաքների տեսքով, իրանք եւս պետք է կարողանան քվեարկել։ Այսինքն մարդը որ ապրում է դրսում, բայց չգիտեմ 2 տարի առաջ եկել այստեղ 25 օրյա հավաք անցել ու վերադարձել է իր արտերկիր, ինքը պիտի կարողանա քվեարկի։
Այսօր գաղափարական իմ տարաձայնությունները սրանք են։ Բայց հարցի մյուս ինչպես Այս լավշանքը։ Բայց հարցի մյուս կողմը դա հարցի սահմանադրականության կողմն է եւ հարցի իմպլեմենտացիայի կողմն է, այսինքն շատ լավ գաղափարական արժի սենց անել, բայց արդյոք այն իմպլեմենտացիան, որը արվում է ճիշտ է, ստեղ իրականում հարցական է, որովհետեւ գտնում եք, որ քաղաքացիների սահմանադրական իրավունքա խախտվում այս օրենքով։ Տեսեք, ստեղ սահմանության 48 հոդվածը մի կողմից սպառիչ թվարկում է, թե ովքեր կարան քվեարկեն, ովքեր չեն կարող քվեարկեն։ Մյուս կողմից նույն 48 հոդված, օրինակ տեղական ընտրությունների հետ կապված, կարծես էլի սպառիչ թվարկում է, բայց շատ վաղուց ընտրական օրենսգրքում այլ նորմա գրված։ Շատ վաղուց ընտրական օրենսգրքում գրված է, որ վերջին կես տարին պետք է համայնքում հաշվառված լինես, որ կարողանաս քվեարկես։ Որը հակասում է նույն 48 հոդվածում թիմ ընտրությունների հետ կապված սպառիչ թվարկածին։ Բայց որը ոնց որ թե երբեք դրա սահմանադրականությունը ոչ մեկ չի վիճարկել։ Այսինքն այստեղ այս հարցը կա, սա հարցի մյուս կողմն է, արդյոք այն մեթոդը, որով որ այդ սահմանափակումը մտցվում է, ճիշտ մեթոդ է, արդյոք այն մեթոդը, որով որ ճիշտ մեթոդ է, սահմանադրական մեթոդ է եւ այլն, վստահ եմ այս հարցը վիճարկվելու է սահմանադրական դատարան եւ գնալու է քննվելու է բավական հետաքրքիր գործ կարա դառնա։ Բայց գաղափարական առումով ես համաձայն եմ, որովհետեւ ի վերջո կներեք ընտրությունները ինչի մասին է։ Իսկ դուք արդյոք այն կարծիքին եք, որ սահմանադրությունից պետք է անկախության հռչակագրի հղումը հանվի։ Ես այն կարծիքին եմ, որ դա էական չի։ Իսկ ինչու է։ Դուք նաև այդ բանի անդամ եք, չէ՞, ցանրակապը ոնց կարող եք ոնց որ էական չլինի, եթե հիմնական քաղաքական դաշտում քննարկման թեմաներից մեկը է սահմանադրության փոփոխության ու չփոփոխության։ Դա հիմա պատկերացրեք բոլորը քննարկեին, այս բաժակը պիտի լինի գլանաձև, թե ինչի էական չի, պարոն Մեսյան։ Բոլորը եթե քննարկեն, որ այս բաժակը պետք է լինի գլանաձև, թե անկյունանիստ։ Դա ձեզ չի խանգարի, չէ՞, ասել, որ ինձ մեկ է այս բաժակը գլանաձև է, թե անկյունանիստ է։ Այսինքն կարծում եք, որ ինքը տես մեծ դեր չունի, հա, սահմանադրության մեջ անկախության հռչակագիրը։ Ես չգիտեմ դուք եք ներգրաված այդ ամենին, դուք պետք է պատասխանեք։ Ոչ չի փոխում ձեր կյանքում։ Միգուցե ադրբեջանցիների կյանքում է փոխում, օրինակ այսօր Ադրբեջանի հարցը ստամ նոր, էլի Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը հայտարարում է, որ սահմանադրություն, այսինքն խաղաղության պայմանագիրը կստորագրվի, կարող է ստորագրվել այն ժամանակ, եթե Հայաստանում սահմանադրություն փոխվի։ Միշտ էլ դա են ասել։ Միայն իրենք չեն ասում, նաև շատ տարբեր Հայաստանի պաշտոնյաներ են այդ հայտարարությունները զուգահեռ անում։ Տպավորություն չի, որ դա պարտադրված է Հայաստանի, որպեսզի սահմանադրությունը փոխվի։ Եվ դա Հայաստանի որոշումը չի սահմանադրություն փոխելը։ Տեսեք, մի բան ասեմ, որը շատ վիճելի կարա լինի շատերի կողմից եւ նորմալ է, որ շատերը իմ ասածը չհամաձայնվեն, բայց ենթադրենք դուք ինչ-որ մեկի հետ բանակցությունների մեջ եք։ Եվ այդ ինչ-որ մեկը ձեզանց պահանջում է, ասում է, ես դիլի կգնամ, եթե այս բաժակը լինի ոչ թե գլանաձև, այլ անկյունանիստ։ Եթե ձեր համար կարևոր է, որ այս բաժակը լինի, սեղան դրված բաժակը լինի գլանաձև, հա, դա կարևոր է, ուրեմն դրան պետք չի գնալ, ուրեմն պետքա, չգիտեմ, դիմադրել, բանակցել, համոզել, չգիտեմ, փորձել ինչ-որ լծակներ գտնել դիմացինի վրա, որպեսզի դիմացինը համաձայնվի, որ գլանաձև բաժակով դիլը ստացվի։ Բայց եթե դիմացին ասում է բաժակ ուզում եմ անպայման անկյունանիստ ոչ թե գլանաձև, եւ դուք էլ շատ լավ հասկանում եք, որ մեծ հաշվով ինքը դա պատրվակ է բռնում, հասկանալով, որ դուք անկյունանիստ բաժակ չունեք ու մեծ չի հավանականությունը, որ դուք առհասարակ կարողանաք անկյունանիստ բաժակ ճարել։ Պարոն Մեսյան, խոսույթը բարձրացնում եք, բայց այդտեղ մի քանի բան կա, էլի մի քանի հատ լեյեր կա, հա, ավելի անկեղծ օրինակի համար չէր լինի։ Շատ ավելի կարևոր բաներ կան։ Շատ լավ, ավելի անկեղծ չէր լինի օրինակի համար խոստովանել, որ այդ փոփոխությունը իսկապես օրինակ պարտադրված փոփոխություն է։ Ու սրա օրինակներն էլ կան, հա։
Որ փոփոխություն։ Համարական փոփոխությունը պարտադրված փոփոխություն է հիմա պարտադրված է թե չէ օրինակ դա անկեղծ կլինի։ Համարական փոփոխությունների վրա աշխատում եմ շատ ավելի վաղուց, քան շատ լավ այդ պարագայում Նիկոլ Փաշինյանը եւ այստեղ ես խնդիր ունեմ։ ասեմ շարունակ էլի կներեք առաջը մղում են փոփոխությունները, որոնք ընդհանրապես կապ չունեն Ադրբեջանի եւ կոնֆլիկտի հետ։ Նիկոլ Փաշինյանը ինչի համար էր պնդում, որ եթե ինքը սահմանադրական մեծամասնություն չունենա, սեպտեմբերին աղետալի պատերազմներն են։ Այս պնդումները եղել են, այս պնդումները բնականաբար, բայց այդ ռազմական ուժի արդյունքում սահմանադրական մեծամասնություն չունի Նիկոլ Փաշինյանը, չէ՞։ Հիմա լինելու է սեպտեմբերին աղետալի պատերազմը։ Հիմա մի հատ հոկտեմբերի 1-ին տեսնենք պատերազմ եղավ թե չեղավ։ Հին պրիոմա քաղաքական գործիչների կողմից ընտրություններից առաջ մարդկանց ահաբեկելը, որ եթե դուք ինձ չընտրեք պատերազմ ալնելու։ Այսինքն Ադրբեջանի արտաքին քաղաքական Հարևան Վրաստանում իշխող կուսակցությունը ուղղակի պատերազմը պատկերող պլակատներ էր դրել ու ասել էր մեզ չընտրեք պատերազմ անելու։ Դա այդ մեթոդը այնքան հին է, այնքան հին քաղաքական տրյուկ է, ոնց որ բայց վերադառնալով չեմ ուզում թեմայից խուսափեմ, էլի, Ադրբեջանի մեկ է, թե ինչ է գրած մեր սահմանության նախաբանում։ Ադրբեջանին լրիվ մեկ է, ոնց մեր կյանքում դա ոչինչ չի փոխում, դից էլ Ադրբեջանը դա ասում է նրա համար, որպեսզի չստորագրի խաղաղության համաձայնագիրը, որտեղ Ադրբեջանը որևիցե մոտիվացիա չունի խաղաղության համաձայնագիրը ստորագրելու։ Հիմա ԿՊ-ն խոսի թե որ իրենք խաղաղություն են բերել տարածաշրջանը սուտա թե չէ։ Չէ։ Դեպա չեն ստորագրում, եթե չեն ստորագրում, ասում եք որ ինքը չեն ստորագրում, այդ շարքով ԿՊ-ն խոսի թե որ իրենք խաղաղություն չկա Մալայա-Տակմաչկայում։ Մեր մոտ խաղաղություն կա։ Ուրիշ բան է, թե ինչպիսին են այդ խաղաղության երաշխիքները, ինչ գործողություններ են արվում այդ խաղաղությունը խորացնելու, այդ խաղաղության երաշխիքները, խաղաղությունը ավելի կայուն դարձնելու։ Բայց ադրբեջանական կողմը չի ցանկանում պայմանագիրը ստորագրել։ Ամեն ինչ բարձ է։ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ որ Հայաստանը իր վրա տեսանելի ապագայում չի հարձակվելու։ Ինքը շատ լավ հասկանում է, որ խաղաղության պայմանագիր Իրան պետք չի։ Խաղաղության պայմանագիր մեզ է պետք, որպես եւս մի փոքրիկ երաշխիքիկ Բարդա չի խաղաղության պայմանագիրը նենց երկաթբետոնյա պաշտպանիչ սենց շիլդ չի, էլի, ասենք ադրբեջանական արկերից, բայց առ-ոչինչ էլ չի, այսինքն այդպես Ադրբեջանի ինչի խաղաղություն պետք չի, չհասկացա այդ բանը։ Չեմ ասում Ադրբեջանի խաղաղություն պետք չի, Ադրբեջանի ղեկավարությունը Ադրբեջանը ինչ ասում։ Ասում է ես կուզեմ խաղաղություն, ես չեմ կրակի կնի խաղաղություն։ Եթե վաղը միսոր Տեսեք, Ադրբեջանը շատ լավ հասկանում է խաղաղության պայմանագիրը դա մեր զրահաբաճկոնն է, զրահաբաճկոնի նման մի բանն է, իր հարցակումից պաշտպանող։ Արդյոք զրահաբաճկոնը 100%-ով հարցակումից պաշտպանում է։ Չէ, կարեն գլխիդ կրակեն զրահաբաճկոնը չի կպնի։ Բայց էլի զրահաբաճկոնը բան չի, չէ, ավելնորդ չի էլի ինչ որ բան թեթև պաշտպանում է։ Մի քիչ զրահաբաճկոնն է պաշտպանում, մի քիչ կասկան է պաշտպանում, մի քիչ հրամատնն է պաշտպանում, մի քիչ էսա պաշտպանում, մի քիչ ենա պաշտպանում, վերջ բարձում է լավ էլ պաշտպանված ես։ Հիմա այդտենց կոմպոնենտներից մեկը խաղաղության պայմանագիրն է։ Ադրբեջանը ասում է Ինձ պետք չի խաղաղության պայմանագիր, որպեսզի Հայաստանը իմ վրա չհարձակվի, որտեղ Հայաստանը իմ վրա չի հարձակվելու։ Բայց ինձ պետք էլ չի, որպեսզի Հայաստանը ունենա խաղաղության պայմանագիր, որը ինձանից իրան կպաշտպանի։ Ինչի՞ ես Հայաստանին օգնում, որ ինձանից պաշտպանվի։ Որն է Ադրբեջանի մոտիվացիան։ Բայց բարեկամ, ինչ են այսօրվա իշխանությունները մարդկանց համոզում, որ եկել է խաղաղություն, երկարաժամկետ խաղաղություն, եթե իրենք լինեն, այդ երկարաժամկետ խաղաղություն լինելու։ Այսինքն եթե Նիկոլ Փաշինյանը միշտ լինի, Ադրբեջանը չի կրակելու։ Կներեք, ոչինչ 100%-անոց չի։ Բայց նորից
Ադրբեջանը նենց չի որ այս պահին մոտիվացիա ունի մեր վրա հարձակներ, մոտիվացիա ունի մեր վրա հարձակ, ուզենար մեր վրա հարձակվեր, գնահատեր ամեն ինչ նենց որ մեր վրա հարձակվել իրան ձեռատալի, մեր վրա կհարձակվեր։ Բայց Ադրբեջանը նաև գնահատում է, որ բացառված չի տեսականորեն, բացառված չի այնպիսի սցենարը, որ իրանք մեր վրա կհարձակվեն։ Ներեք, եթե ամեն ինչ տենց իդեալականաբան չենք մենք զինվում, չենք մենք զենք առնում, չենք մենք պաշտպանական ինչ-որ բաներ կառուցում, չենք մենք հարկեր վճարում, որ այդ հարկերից զենք առնվի, չէ՞։ Հայաստանում ոչ մեկ չի ասում, ինչի այն հարկերից զենք առնվում։ Հա, որովհետև մենք այդ թվում նաև Ադրբեջանից պաշտպանվելու լեերներ պիտի կառուցենք։ Լեերներից մեկը, չգիտեմ, պաշտպանական կառույցներն են, մեկը բանակի գրագիտությունն է, մարտական պատրաստությունն է, մեկը զենքն է, մեկը դիվանագիտությունն է, մեկը միջազգային լեգիտիմությունն է, մեկը սահմանների ճանաչվածությունն է, մեկը խաղաղության պայմանագիրն է, մեկը առևտրաշրջանառությունն է, մեկը կոմունիկացիաներն է եւ այլն եւ այլն։ Հիմա այդ ամեն ինչի կոմպոնենտներից մեկը Ադրբեջանից պաշտպանվելու խաղաղության պայմանագիրն է։ Ինքը կարևոր կոմպոնենտ է, որ մեզ պետք է, Ադրբեջանին պետք չի։ Ադրբեջանը ասում է, խաղաղության պայմանագիր չստորագրենք, բայց trade անենք։ Սահմանության փոփոխություններում էլ ինչ է կելի։ Դրա համար Ադրբեջանը ասում է, դնում են այնց պայմաններ, որոնք իրագործելի, շատ դժվար իրագործելի են։ Շատ դժվար իրագործելի են։ Եվ հիմա ինչի Ադրբեջանը կրկնում, կներեք, Ադրբեջանը չգիտի, որ խորհրդարանում 2/3-ը պետք է սահմանադրական հանրաքվե նշանակելու համար եւ չկա այդ 2/3-ը։ Շատ լավ գիտի։ Շատ լավ գիտի Ադրբեջանը, դա Ադրբեջանը չի ուզում խաղաղության պայմանագիր ստորագրել։ Ձեր մոտեցումը ասպով հասկացան Կարեն Յունիսյան, սահմանության փոփոխությունների մասին ինչ է նախատեսվում այլ սահմանության մեջ փոխել, բացի անկախության հռչակագրից հղումը հանելուց, հա։ Շատ բան։ Դե այն ամենակարևոր առանցքայինները։ Ժորտ, այնքան կարևոր բան կա մեջ, մարդու իրավունքների հետ կապված լիքը բան փոխում է, մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմների հետ կապված փոխում է, հիմնարար իրավունք չհանդիսացող իրավունքների պաշտպանվածության մեխանիզմների հետ կապված փոխվում է, իշխանությունների հակազդման տարանջատման հետ կապված փոխվում է, խորհրդարանում ընդդիմության դերի ավելացման հետ կապված փոխվում է։ Իսկ օրինակ վարչապետի լիազորությունների նվազեցումը, կառավարության խորհրդարանին հաշվետվողականության խորհրդարանի կողմից գործադիրի վերահսկողության գործիքակազմի հետ կապված փոխվում է։ Վարչապետի լիազորությունների նվազեցում նախատեսվում է։ Որ լիազորություն։ Դե օրինակ որ երրորդ ժամկետ չընտրվի։ Տենց երկիր կա, որտեղ տենց կարգավորում կա։ Դե օրինակ հարցնում եմ։ Օրինակ սահմանափակում լինի, որպեսզի օրինակ 1 կամ 2 անգամից ավել չընտրվի նույն մարդը։ Դե հարցում են կա թե չկա, էլի կարող է չկա, ոնց որ կարող է երկիրը չկա, էլի։ Ճիշտ ասած չի քննարկվել։ Իսկ կա ինչ-որ քննարկումներ քաղաքացիությունների առաջին Որտեղ տրամաբանություն կա, տրամաբանությունը նրանումն է, որ ի տարբերություն նախագահական համակարգի, որտեղ գործում է winner takes it all սկզբունքը, խորհրդարանական համակարգում, եթե կայուն մեծամասնություն չկա, եթե կայուն մեծամասնության երաշխավորման դրույթ չկա, խորհրդարանական համակարգում winner takes it all մեխանիզմ չկա, նախագահականում կա, եւ դրա համար ինձ գոնե հայտնի չի որևիցե երկիր կարող է, բայց ոնց հայտնի չի գոնե որևիցե երկիր, որտեղ օրինակ խորհրդարանական երկիր, որտեղ վարչապետի ժամկետների լիմիտ կա, բայց փոխարենը աշխարհի համարյա բոլոր երկրներում նախագահի ժամկետների լիմիտ կա, ոնց որ այս տրամաբանությունն է տակը դրած։ Եվ այս տրամաբանական շարունակությունն է, որ մեր մոտ այն կարգավորումը կայուն խորհրդարանական մեծամասնության երաշխավորման, այդ պրոբլեմա։ Եվ այդ պետքա դուրս գա, միանգամից հարցին պատասխանեմ, ինքը սղաճ է ապրում։ Այսինքն լրիվ չի դուրս գալի այն, ինչ որ մենք պահանջում ենք, իշխանությունները դրան չհամաձայնվեցին, բայց massամբ դա տեղի ունեցավ, եթե հիմա բայց չեմ պատկերացնում, էլի ոնց է massամբ տեղի։ Ասեմ, հիմա սենց է, էլի, ասում է ընտրությունները, ոնց ուզում ես արա հարգելի ընտրական օրենսգիրք, բայց անեն սահմանիչ ընտրական օրենսգիրք, որ ընտրությունների արդյունքներում ինչ որ մեկը ունենա
կան մեծամասնություն կան մի կողմ թողնենք կայունություն ուրիշ բան ինչ ուզում ես արա բայց այդ ընտրությունների արդյունքները պետք է ձևավորվի մեծամասնություն չի կարա լինեն սցենար որ մեծամասնություն չձևավորվի ինչ է սահմանության նախագծում գրված որ եթե ինչա գրված ժողովրդավարական երկրներում եթե ընտրությունների արդյունքում չի ձևավորվում մեծամասնություն նույնտեղ փոքրամասնության կառավարության սցենարն էլ կա, բայց այդ տենց մի քիչ բան է ընտրությունները չեղարկում են կոպիտ ասած կամ չեն չեղարկում գնում են նոր ընտրությունների այդ կան մեծամասնություններ հետո նոր ընտրություններ Հայաստանում այդ նոր ընտրությունների սցենարը չկա Հայաստանում պետք է ձևավորվի մեծամասնություն վերջ ինչը մեկին կտանք ներողություն ինչը մեկին կտանք լրացուցիչ այնքան մանդատներ ազգային ժողովը մեծամասնություն ունի ասենք ունի մեծամասնություն ու վերջ ոչ մի նոր ընտրություն ինչ է սահմանվում կներեք ես ասեմ էլի ինչ է սահմանվում է հետևյալը տեղի են ունենում ընտրություններ, եթե չի ձևավորվում մեծամասնություն, ոչ մի արհեստական մեխանիզմով, այս փուլում դեռևս ոչ մի արհեստական մեխանիզմով մեծամասնություն ոչ մեկին չի տրվում։ Գնում են նոր ընտրությունների Այն նոր ընտրություններում եթե նորից չի ձևավորվում մեծամասնություն, որպեսզի չգիտեմ Բուլղարիայի կամ Բելգիայի պես այդ անվերջ ընտրությունների տեղատարապի մեջ չմտնի երկիրը, այդ ժամանակ գործում են այս մեծամասնության ապահովման արհեստական մեխանիզմներ։ Այսինքն միջանկյալ բան է, էլի։ Իշխանությունը նոր սահմանադրության նախագծի հրապարակման մասին մի քանի ժամկետներ է նշել, բայց այդպես էլ չի հրապարակել, դուք որպես հանձնաժողովի անդամ հետաքրքիր է ինչու չի հրապարակվում նախագիծը։ Ինչ խնդիրներ կան եւ կհրապարակվի։ Բայց հաշվով այդ նախագծումն հենց բան չկա։ Դե վերջնական չկան չէին ասում որ կհրապարակվի շուտով։ Հարցը տվեք ով ասում էր։ Ես միշտ էլ ասել եմ որ այն ժամկետները, որոնք իշխանությունը ասում է, իրատեսական չեն։ Միշտ Արդեն մի 2 տարի է, ես արդեն մինիմում 2 տարի է, մինիմում 2-2.5 կարող ավելի տարի, ես ասում եմ, այն ժամկետները, որոնք որ իշխանությունը ասում է, իրատեսական ժամկետներ չեն։ Սահմանության նախագծում միջև հիմա բաներ կան, նույնիսկ նախանական նախագծում որոնք վերջնական չեն, որոնք խորհուրդ չի քննարկել եւ որոնց հետ կապված այնց ընդհանուր մոտեցում էլ չկա։ Կան հարցեր, որոնք որ նույնիսկ ակնհայտորեն վիճելի են եւ օրինակ եկեղեցու կարգավիճակի հետ կապված ի տարբերություն ունենք ռուսական քարոզչության ասածների իշխանությունը ուզում է պահպանել եկեղեցու կարգավիճակի հետ կապված արկա կարգավորումը։ Մենք քաղաքասարակության ներկայացուցիչներս ասում ենք դա պետք է դուրս գա։ Օրինակ այդ հարցը հենց չի քվեարկվել։ Օրինակ այդ հարցը խորհրդում հենց չի քվեարկվել։ Բայց նախնական նախագիծը պետք է հրապարակվի Այսինքն այդ խորհուրդը պետք է վերջապես նախնական նախագիծ ունենա, դա հրապարակվի։ Թեկուզ կտոր։ Հանրությունը դրա հետ կապված սկսեն բազմապիսի հանրային քննարկումներ, հա, սկսած ինչ որ գյուղերում մարդկանց հետ դեմ հանդիպումներից վերջացրած, չգիտեմ, sense հարցազրույցներով, սաղ պետք է քննարկվի, քննարկումների արդյունքում պետք է նախագիծը հղկվի, կան չէ վերջնական տեսքով արդեն անցնի ազգային ժողով եւ նշանակվի հանրակրվի։ Մենք էլ այդ process-ին ամենաառաջի կետում ենք Այս թեմայով մի հարց էլ տամ էլի ու անցնենք արդեն մեր մյուս բլոկին, ուզում ենք բարձրացիկ մասնակի իշխանությունները հրաժարվում համանրության այս դրույթից, այդ քննարկումների արդյունքում Մասնության դրույթից չի ստացվում այդ հայտնի Սերժ Սարգսյանի կոստյում ասված, այսինքն Նիկոլ Փաշինյանը մասամբ հրաժարվում այդ կոստյումի դերը իրեն ոնց որ դուր է գալիս եւ այն տպավորությունն որ ինքը մասամբ հրաժարվում դրանից։ Այսօր կոստյում պիջակը դանի շալվարը թողի կամ հակառակը։ Ոստիկանական բարեփոխումներից խոսենք։ Ոստիկանական բարեփոխումների աշխատանքներում ներգրաված է եղել, չէ՞։ Ենք որպես կազմակերպություն։ Գոհեք համակարգի աշխատանքից դե գոչեք։ Ժամանակին շատ դեր գոհեիք, ես հիշում եմ արծազրույցներ եւ այլն, հիմա ոնց որ մեղմացել է էլի այդ խոսույթը։ Դե ժոր ոստիկանությունը փոխվել է։ Դեպի լավը թե վատը։ Մեծ ամասում դեպի լավը, կան բաներ, որոնք որ պրոբլեմատիկ տենդենսեր են, մեծ հաշվով դեպի լավը փոխվել է։ Բայց եթե ինձ ասեք արդյոք ոստիկանությունը հասել է այնտեղ որտեղ որ մենք կուզենայինք ոստիկանությունը հասնել, կասեմ իհարկե ոչ։ Իսկ որն է ամենամեծ խնդիրը այս պահին համակարգի։ Մի հատ խնդիր ասեք։ Մի խնդիր կառանձնացնեի։ Մենք ամենագլխավորը, մենք շատ ժամանակ էլ չունենք, որ բոլորը քննարկենք։ Ես ցույց 2 խնդիր կառանձնացնեմ։ Մեկը դա
մասնագիտական կարողություններն են ամենահասարակ մասնագիտական կարողությունը։ Չնայած այդ խնդիրը ինձ թվում է բոլոր ոլորտներում կա։ Գնացեք բանակի ռեֆորմներով զբաղվող մարդիկ ճիշտ է հաճախ չեն խոսում, բայց եթե նույնիսկ համոզեք որ խոսեն, էլի կասեն հիմնական խնդիրը մարտական պատրաստությունն է։ Չգիտեմ, կրթական ռեֆորմներով զբաղվողներին հարցրեք, կասեն ամենամեծ խնդիրը այն է, որ տենց դասատուների որակը։ Գնացեք բոլոր ոլորտներում այդ կասեն, եւ ոստիկանությունը այստեղ բացառություն չի, ոստիկանության մասով էլ կասեմ։ Եվ չէ, բայց մյուս խնդիրը դա է, որ Հայաստանում ոստիկանությունը քննություն իրականացնելու գործառույթ չունի։ Հայաստանի ոստիկանությունը մոլորակի միակ ոստիկանությունն է, որը քննություն իրականացնելու գործառույթ չունի։ Ինչ որ նման մի բան կա Հյուսիսային Մակեդոնիայում, բայց էլի այդ աստիճան չի։ Ասեմ ավելին, դրսում վերջերս Բրյուսելում որ միտեղ ասացի, որ Հայաստանի ոստիկանությունը քննություն իրականացնելու գործառույթ չունի, զրուցակիցս Եվրոմիության պաշտոնյա էր, ըստ էության իր հայացքից ես տեսա մոտավորապես հետևյալ էսով, գալստուկը հագելա լուրջ դեմքի արտահայտությամբ, եկելա հասելա Բրյուսել էշություն է խոսում։ Ոնց կարող ոստիկանությունը չունենա քննություն իրականացնելու գործառույթ։ Բայց չունի մեր ոստիկանությունը, հա։ Եվ դա շատ ուժեղ ազդում է ոստիկանության ամենագլխավոր ֆունկցիայի վրա հանցավորության դեմ պայքարի, որտեղ մենք ստեղծել ենք ոստիկանություն, որ ոչ թե որպիսի ոստիկանությունը օրինակ մարդ չխոշտանգի, ոչ թե որպիսի ոստիկանությունը մարդկանց չկոպտի, այլ որպիսի ոստիկանությունը հանցավորության դեմ պայքարի։ Մենք դրա համար ենք հարկ վճարում։ Մենք դժգոհում ենք, երբ որ ոստիկանությունը դա անելուց, չգիտեմ, մարդկանց խոշտանգում է, բաժնում մարդածեցում կամ մարդու հետ անհարգալից է խոսում, բայց ի սկզբանե այդ կառույցը մենք ստեղծել ենք եւ հարկ ենք վճարում այդ կառույցին, որպեսզի ինքը հանցավորության դեմ պայքարի։ Եվ այդ ֆունկցիան ոստիկանությունը շատ անէֆեկտիվ է անում։ Որովհետև առաջին հերթին, որովհետև այդ մասնագիտական պատրաստվածությունն է խնդիր եւ որովհետև քննության ֆունկցիա չունի։ Ես ձեզ ասացից ենթադրություն եմ անում, որ նաեւ էսա այն պատճառը, որ ժողովուրդը չունի վստահություն ոստիկանական համակարգի նկատմամբ, կիսում եք այդ կարծիքը, որ ժողովուրդը Բայց ես չեմ շտապի ժողովուրդի, այս հարցում ես չի շտապի ժողովրդին։ Ունի ժողովուրդի վստահություն ոստիկանական համակարգի նկատմամբ հարցս էսա։ Ինչ? Հարցս էսա, ունի ժողովուրդը վստահություն ոստիկանական համակարգի նկատմամբ։ Դե ունի չունին էլի հարաբերական է, ինչ որ առումով ունի, ինչ որ առումով չունի, դա բան է, բացարձակ արժեք սև ու սպիտակ չունի, բայց օրինակ երբ որ մենք նայում ենք սոցհարցումները, այդ թվում հեղինակավոր կազմակերպությունն է, ARI-ի հեղինակավոր կազմակերպությունն է, ARI-ի հարցումներով ոստիկանության նկատմամբ ոստիկանության հեղինակությունը շատ բարձր է։ Եվ ակնհայտ է, չէ՞ որ ARI-ը չի կեղծում սոցհարցման արդյունքները։ Բայց մյուս կողմից, որ նայում ես, ասում ես, լավ իսկ մարդիկ որ հանցագործություն տեսնում զանգում են ոստիկանություն, չէ, ոչ ոք չի զանգում։ Դե այդ անկստությունից չի գալիս, որ չեն հավատում, որ այդ խնդիրը կլուծվի։ Մի րոպե էլի սոցհարցումով սա եմ տեսնում, իրականությունում սա եմ տեսնում, ոնց է դա։ Իրականում այդ երկուսը տեղավորվում են մի իրականության մեջ։ Ոչ ես ասում, ոչ են ասում։ Հայկական իրականություն։ Ահա, ինքը տենց ինչ որ դրա համար մենք մի 2-3 տարի առաջ սոցհարցում պատվիրեցինք, որտեղ խորացանք այդ հարցի մեջ խորացանք։ Ու փորձեցինք հասկանալ, էլի, ոնց է ստացվում մարդիկ վստահում են ոստիկանությանը։ Բայց օրինակ երբեք չեն զանգի ոստիկանություն, ասեն այստեղ բան մեր Բաքում բան նոր տեսա հարևանիս ավտոյի հայլիները գողացան, էլի եկեք հասեք։ Ու ստեղ շատ խորքային բաներ կան, իհարկե ստեղ նաև ավանդույթներն են, բայց ավանդույթները այդքան մեծ տեսակարար կշիռ չունեին, ավելի քիչ տեսակարար կշիռ ունեն, այդ ես գործ տվող չեմ բան, մոտավորապես 15%-անց տեսակարար կշիռ ունեն այդ խնդրի մեջ։ Մնացած ոստիկանությունից ակնկալիքներ, ոստիկանությունից էֆեկտիվության ակնկալիքներ, հիմնականում մարդիկ, որոնք որ եղել են իրավիճակներում, որոնք ենթադրում են ոստիկանություն դիմել եւ չեն դիմել ոստիկանություն, հարցում ես ինչի՞ չի դիմել։ Դա 15% ասում է ես գործ տվող տղա չէ, մոտավորապես էս, բայց մնացածը ասում են դե ավելորդ գլխացավանք եմ ունենալու, մեկը հանցագործին չեն բռնելու, այսինքն ինչ որ պատճառներ, որոնք բավականին տրամաբանական են։
բավական տրամաբանական են, որտեղ իրոք ավելորդ գլխացավանք կարող է ունենա քաղաքացին, իրոք հույսը, որ ոստիկանը հանցագործին կբռնի շատ փոքր է, եւ մեծ հաշվով, որ քաղաքացին նայում է, ասում է լավ է, հիմա զանգ եմ ոստիկանություն, ես գլխացավանք եմ ունենալու, իսկ հանցագործին չեմ բռնելու, խիզանգ եմ։ Այս կա քաղաքացիների ինչ-որ մի տոկոս այդուհանդերձ կզանգի, բայց շատ կարևոր է, որ ոստիկանության էֆեկտիվությունը բարձրանալով, ոստիկանության քաղաքացիների հետ շփման որակի տրանսֆորմացիայով հասնենք նրան, որ մարդիկ տեսնեն, որ չէ, տենց չի եւ սկսեն ամբողջությամբ նաեւ հույս չունենալ ոստիկանության համագործակցել, որովհետեւ կներեք, մենք ոստիկանությանը հարկ ենք տալի, որ ոստիկանությունը հանցագործին բռնի։ Այն դեպքերում, երբ որ մենք կարանք ոստիկանությունը օգնենք, որ այդ հանցագործին բռնի, ասում ենք չէ, մենք չենք օգնելու։ Բախենք հարկ տալ ընդհանուր։ Այստեղ այս դիսոնանսը կա։ Պարոն Իոնիսյան, մենք փորփրել ենք ձեր 2010-ականների ակտիվիստական գործունեությունը եւ 2014-ին մի հրապարակում ենք գտել, որտեղ ասում ենք, որ Հայաստանի ու Արցախի անկախության ու տարածքային ամբողջականության դեմ խոսող ՀՀ քաղաքացիներին պետք է դատել 10-ից 15 տարի ազատազրկմամբ, բայց ստացվեց այնպես, որ Արցախի կորուստը համընկավ Նիկոլ Փաշինյանի կառավարման, այսինքն ըստ Նիկոլ Փաշինյանի կառավարման օրոք Արցախը կորցրեցինք։ Անկեղծ կասեք, դուք ինձ զգացիք, երբ որ կարդացիք Պրահայի հայտարարությունը, որով Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն էր ընդունում եւ Արցախի ներառմամբ։ Ես եղել եմ ոչ մի թիզական։ Ես դա չգիտեմ, չեմ թաքցնում։ Արդյոք ես դրա համար ամոթ եմ զգում, որ ես եղել եմ ոչ մի թիզական, երևի։ Ամեն դեպքում ես ընդունում եմ, որ դա սխալ էր։ Ոչ մի թիզականությունը սխալ էր եւ ոչ մի թիզականությունը մեզ հեչ լավ տեղ չբերեց, բայց դա չեմ թաքցնելու, որ ես եմ եղել ոչ մի թիզական եմ։ Ես նորում ասեմ ավելին, որ խոսքը Արցախի մասին է, ես արմատներով Արցախից եմ, իմ պապուս Շուշվեցի է, բայց եւ ես Արցախում բավական շատ ժամանակ եմ անցկացրել, ես Արցախում աշխատել եմ, ես Արցախի հետ շատ բաներ կապում, բայց ես իմ ոնց ասեմ, այդ հոգեբանական ապրումները, որ ապրել եմ, ես Պրահայում չեմ ապրել, ես 20 թվին եմ ապրել։ Ես 20 թվին եմ ապրել, որտեղ ես իմ աչքերով ամենաուղիղ իմաստով, ինչքան դա կարա ուղիղ լինի, տեսել եմ ոնց են ադրբեջանցիք մտնում Հադրութ եւ վերցնում կոնտրոլը Հադրութի վրա։ Այդ ժամանակ գիտեիք, որ Արցախը չի լինելու այլևս։ Չէ, բայց ես տեսնում եի, որ Հադրութը այլևս չկա։ Հադրութը իմ սիրած քաղաքն էր։ Հադրութը Արցախի իմ ամենասիրած տեղն էր, շատ պատճառներով շատ սիրել էի Հադրութը։ Ես համարյա նույն ձև ուղիղ տեսել եմ ոնց են ադրբեջանցիք Շուշին վերցնում։ Ես նույն ձև ես տեսնում եմ ոնց են ադրբեջանցիք գալիս առաջ, գալիս, հա։ Եվ ես իմ ցավը այդ ժամանակ էի ապրում։ Ահա, մինչև նոյեմբերի 9-ը տենց ինքներս մեզ հույս տալով, ինքներս մեզ բան անելով, տենց օպտիմիզմի ինչ որ բան պահում էինք, բայց մեծ հաշվով այն ժամանակ, այդ ժամանակներն եմ ես արդեն ամբողջ ապրել, եւ ինձ արդեն, ոնց ասեմ, 20 թվականի նոյեմբերին իմ համար պարզ էր, որ Արցախը այլևս չկա։ Այլևս ժամանակի հարց է։ Եթե իմ անցյալը փորել եք, օրինակ ես վստահ եմ դուք չեք գտնի որևիցե հրապարակում, որ ես կասեմ, որ ճիշտ արվում, որ Արցախում օրինակ այդքան 20 թվից հետո այդքան բազմաբնակարան շենքերի բաների վրա ներդրումներ արվում, որտեղ ներքուս զգում։ Ես նաև չէի քննադատում դա, որտեղ դե ոնց որ ինչ քննադատես մարդկանց տանի բան, բայց ներքուս հնարավոր չի։ Հնարավոր չի։ Մեղավորներ փնտրելու գտել եք։ Շատ դժվար հարց եք տալիս։ Շատերս ենք մեղավոր։
Այդ թվում դուք Իհարկե։ ինչու Որտեղ եղել են ոչ մի թիզական։ Իսկ այդ Որում եղել են ոչ թե ոչ մի թիզական շարքային քաղաքացի, այլ եղել են ոչ մի թիզական հանրային գործիչ։ Օրինակ իմ գործընկեր Արթուր Սաքունցը չի եղել ոչ մի թիզական։ Եվ ինքը շատ վաղուց ասում էր, եթե Արցախի հարցում զիջումների չգնանք, վատ է պրծնելու։ Եթե Արցախի հարցում զիջումների չգնանք, վատ է պրծնելու։ Ինքը տասնամյակներով դա ասում էր։ Իրան աշխարհիս քֆուրներն էին տալի դրա համար, բայց ինքը դա ասում էր, որի համար ինքը հարգանքի արժանի է։ Ես հակառակն էի ասում։ Եվ հետևապես ես այդ մասով ունեմ իմ մեղքի բաժինը։ Կներեք, էլի ես գնում միջազգային եթերում չգիտեմ, դա եթերում էլ ասենք։ Ես գնում միջազգային կառույցներում միջև 20 թիվը հիմնավորում է, ինչի մենք պետքա շարունակենք Աղդամը օկուպացրած պահել։ Ինչի մենք պետքա շարունակենք Աղդամը օկուպացրած պահել։ Ես գնում միջազգային կառույցներում դες բաներ եմ հիմնավորում։ Ես հիմա եմ հասկանում, մարդիկ նայում են, հիմա երբ որ այս վերջերս անցյալ տարի մի ադրբեջանցու հետ շատ շատ լուրջ միջադեպի լուրջ վեճի բռնվեցինք, որտեղ ինքը Նյուվադի գյուղը անվանեց Ադրբեջանի մաս։ Նյուվադի դա նախկին անվանումն է, հիմա դա Նռնաձոր է, Մեղրի համայնքի բնակավայրերից է, բայց ինքը տենց իր խոսքում ասեց Նյուվադի Ադրբեջան, ասեց ես ծնվել եմ Ադրբեջանի Նյուվադի գյուղում։ Ու դե շատ լուրջ բանավեճի բռնվեցին, այսինքն Նյուվադին երբեք չի եղել Ադրբեջանի կազմում, Նյուվադի չի, Նռնաձորը երկրորդը երբեք չի եղել Ադրբեջանի կազմում, չի եղել, չի լինի, ու այս ինչ է նշանակում Հայաստանի տարածքային ամբողջականությունն է, բանանում sense լուրջ պոլեմիկայի բռնվեցի։ Հետո ես հիշեցի, ասի, բայց ես սրանց մի քանի տարի առաջ ես գնում ասում եմ, հա դա Աղդամը պետք է օկուպացրած պահենք։ Լավ, պարոն Յունիսյան, այդ մասով հասկանում եմ, որ միջազգային կառույցներում ինչ-որ հայտարարություններ է կարել եւ այլն, բայց որպես որոշում կայացնող դուք չեք եղել։ Հարցս դրան է էլի վերաբերվում։ Այդ երբ որ մեղավորներին փնտրել ու գտնելու պահն է։ Որոշում կայացնողները հանրային տրամադրություններին նաեւ հետևում են։ Չեն կարող հանրային տրամադրությունների։ Հա, բայց մենակ իրենք են, չէ՞, տիրապետում ամբողջ դիվանագիտական փաստաթղթերին եւ այլն։ Հիմա հասկանում եք, մի քիչ շատ բան է։ Սերժ Սարգսյանը առավել եւս իր չլեգիտիմությամբ կարար ինչ-որ զիջումների գնար։ Չէր կարա։ Թողների ինձ այս արտահայտության համար ոտերից կկախեին։ Ինքն էլ էր շատ լավ հասկանում, չէր կարա ինքը էական զիջումների գնար։ Ով կարող էր։ Նիկոլ Փաշինյանը կարար գնար էական զիջումների։ Կարար։ 18-ից 20 թվականի ընթացքում կարար գնար էական զիջումների։ Հիմա ինքը իր մեղավորության բաժինը ունի։ Նաև լեգիտիմություն ունի։ Իհարկե ունի։ Այդ լեգիտիմությունը ունի նաև, ասում նաև այդ լեգիտիմությունը ունի։ Ահա, 18-ից 20 թվականներին այդ լեգիտիմությունն էլ ուներ, այդ բանն էլ ուներ։ Ես չեմ բացառում, որ իրան էլ սենց ասեմ, եթե բայց ոնց ասեմ, մի քիչ անազնիվ կլինի, եթե սենց լրիվ սենց միակողմանի դա ասեմ, որովհետև նույն Նիկոլ Փաշինյանը, եթե տենց բան աներ, ես ոչ մի թիզական ոնց ասեմ, ամեն ինչ կանեի, որ ում ոտերից կախենք, նենց ոնց որ ամեն ինչ կանեի, այն ժամանակ, որպես ոչ մի թիզական, ես Սերժ Սարգսյանը տենց բան աներ։ Հասկանում եք, այս պահը կար, ուստեղ չթերագնահատելով Նիկոլ Փաշինյանի մեղավորությունը, ես ում ասեմ, որ օրինակ ՀԱԿ-ը որպես ընդդիմություն 17 թվականին իրան շատ կոռեկտ պահեց։ Եվ ՀԱԿ-ը 17 թվականին ասեց, որ մենք որպես ընդդիմություն աջակցում ենք, որ Սերժ Սարգսյանը ինչ-որ զիջումների գնա, որտեղ եթե զիջումների չգնա, բոլորս մի մեծ պրոբլեմի մեջ ենք հայտնվելու։ Ինչ արեց հանրապետական կուսակցությունը, երբ որ դառավ ընդդիմություն, ճիշտ հակառակը։ Սկսեց ամեն ձև Նիկոլ Փաշինյանին դրթել, որ Նիկոլ Փաշինյանը ավելի ու ավելի ոչ մի թիզականանա։ Ասին, այ Նիկոլ Փաշինյանը գալիս է, որ հողերը հանձնում է։ Նիկոլ Փաշինյանը առաջին թիզական չէր։ Ոչ մի թիզական էր, բայց իրան էլ ավելի բրթում էին այդ անկյուն։
Այդ չի նշանակում, որ արդարացված է իր անկյուն Բայց բրդելը։ մեկը ինքն էլ չէ Չի նշանակում, որ արդարացված է իր բանացային անկյուն բրդվելը։ Բայց էս էլ կարևոր է արձանագրել։ Եվ այդուհանդերձ, բայց եթե նայում ենք ՀԱԿ-ի մասով, որտեվ նորից ես ուզում եմ գալ նրան, որ խնդիրը շատ ավելի գլոբալ էր, էլի։ Որտեվ միշտ հեշտ է ասել X մարդն է մեղավոր, այ մեր բոլոր ողբերգությունում մեղավոր է, չգիտեմ, Քոչարյանը կամ Փաշինյանը կամ չգիտեմ, Տեր-Պետրոսյանը կամ Սարգսյանը կամ այսինչը Պուտինը եւ տենց բան հեշտ լուծում տալ, էլի, ամեն շատ ավելի դժվար է եւ խոճուճ է։ Հասկանում եք, ինչ եղավ ՀԱԿ-ի հետ, երբ որ ՀԱԿ-ը ասեց պետք է գնալ զիջումների։ Քանի տոկոս հավաքեց ՀԱԿ-ը։ ՀԱԿ-ը խորհրդարանական ուժ էր, դուրս թռավ խորհրդարանից։ Պարոն Յունիսյան, բայց չկարողացավ բացատրել ամեն դեպքում, թե ինչի պիտի գնալ օրինակ զիջումների կամ չգիտեմ ՀԱԿ-ը մենակ այդ թվականիները զիջումների մասին խոսում է Լևոն Տեր-Պետրոսյանի կարծիքը ինչով է ոչ մեկ չգիտեր։ Բայց նայեք մյուս քաղաքական ուժերի տեսանկյունից։ Մյուս քաղաքական ուժերը նայեցին, թե ինչ եղավ ՀԱԿ-ի հետ 17 թվականին։ Ասեցին, ախպեր, չէ, լավ չի կարելի սենց բան խոսալ։ Թե կարող ենք օրինակ արձանագրել, որ սենց բան խոսալ ինքնասպանություն է։ Քանի որ այդ ժամանակներին շատ ավելի բարդ է եւ դրա համար ամեն հանրային գործիչ, ամեն մի քիչ ավելի քիչ կամ էապես ավելի քիչ չափաբաժինով ամեն քաղաքացի, որը որ ոչ մի թիզական է, իր մեղքի բաժին ունի։ Այդ թվում նաեւ ես, որտեւ եթե ես մյուսը ավելի խոհեմ լինեինք եւ չլինեինք ոչ մի թիզական, կարող է քաղաքական ուժերն էլ ավելի ռիսկով խոսային զիջումներից, այն քաղաքական ուժերը, որոնք ավելի շատ ինֆորմացիա էին տիրապետում, ձեր ասած, հա, այդ պահին իշխանություն կամ նախկին իշխանություն եղածները, որոնք ավելի շատ ինֆորմացիա էին տիրապետում եւ գիտեին, օբյեկտիվորեն գիտեին, որ այդ զիջումներին պետք է գնալ։ Եվ միգուցե սենց սցենարով հասկանալի է, պարոն Յունիսյան, քանի խոսեցիք այդ թվականներից, գնանք 2009 ժամանակ Եվ ներողություն, եւ մի խնդիր էլ, հազար ներողություն, այս մի խնդիր էլ, որ շատ կարևոր է նշել, ընդ որում այս խնդրի մասով իշխանություններն էլ են եղել այդ թրափի մեջ նույնիսկ իշխանություն լինելու ժամանակ։ Իշխանությունները ներկայիս, որ իշխանությունների մասը։ Զինված ուժերի հնարավորությունների գերագնահատումը եւ Ադրբեջանի ռազմական հնարավորությունների թերագնահատումը։ Բոլոր իշխանությունները այդ խնդիրը ունեցել են։ Ենթադրում եմ, որ Սերժ Սարգսյանի իշխանությունն էլ այդ խնդիրը ունեցել, Նիկոլ Փաշինյանի իշխանությունն էլ այդ խնդիրը ունեցել, ամբողջ հանրությունը այդ խնդիրը ունեցել, որտեղ երբ որ Դավիթ Տոնոյանը ասում էր նոր պատերազմ, նոր տարածքներ, բոլորս հավատում էինք դրան։ Նույնիսկ եթե չենք հավատում, բոլորս ասում են մեծամասն, նույնիսկ չենք հավատում, նաև հասկանում ենք, որ հակառակն էլ բան չի, էլի, նենց չի, որ մենք առանձնապես շատ զիջում ենք Ադրբեջանին։ Երբ որ հայտնի գործիչներ 20 թվականի մարտ ամսին ասում էին Բայրակթարը մեր համար պրոբլեմ չի, մենք դրան հավատում էինք։ Մենք շատ ուժեղ գերագնահատել ենք մեր զինված ուժերի կարողությունները, բոլորս այդ թվում իշխանությունները, որը եւս հանգեցրել է դրան, որտեղ մենք շատերս համարում ենք, որ հա դե լավ է կարողանում ենք պահել մերն է։ Այդ խնդիրն էլ կար։ 2009-ին դուք ԵՊՀ-ում թռուցիկներ եք բաժանում հայ-թուրքական արձանագրությունների դեմ, հետաքրքիր այդ ժամանակ ինչ մտահոգություններ եք ունեցել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցով եւ հիմա ոնց եք գնահատում կարգավորման գործընթացը, որովհետեւ ցեղասպանության թեման դուրս է եկել այդ հարցից։ Սենց մի հատ հումոր կա։ Բայց եթե վատ հումոր է չես։ Չէ, չեմ ուզում նեղացնեմ դաշնակցականներին, բայց ասում է, եթե մարդ 20 տարեկանում դաշնակցական չի, այդ վատ է, եթե մարդ 30 տարեկանում դեռ դաշնակցական է, այդ էլի վատ է։ Ես այդ տրանսֆորմացիան ապրել եմ, ես եղել եմ բավականին, ես ունեցել եմ բավական ազգայնական հայացքներ։ Դուք դաշնակցական չեք, ժառանգության երիտթևից եք։ Կներեք ժառանգությունը ազգայնական կուսակցություն էր։ Այսինքն այդ գաղափարներն են ձեզ ժառանգությունը ազգայնական կուսակցություն էր եւ ես կիսում եի ժառանգության այդ ազգայնական մոտեցումները, բայց ինչի էի գնացել ժառանգությունը, թե մոտեցումները չէի կիսելու։
բայց նաև վատային մարդը որ չի զարգանում։ Այո, ես բավականին փոխել եմ։ Գիտեք, ոնց եք գնահատում այսօրվա կարգավորման գործընթացը չփոխես։ Հայացքները ժամանակի ընթացքում փոխվում են, շատերս շատ երևույթների վրա ժամանակի ընթացքում սկսում տարբեր ձև նայել։ Բայց կարող է պրինցիպները չփոխես, ունես չէ պրինցիպներ, այդ պրինցիպների մեջ մնաս։ Կարևորը դու չսկսես քո հայացքները ծախել։ Դեռ Հայաստանը ամբողջությամբ պահանջատիրության թեման բացաթողել, ցեղասպանության թեման դուրս է մնացել, դա որպես պետություն մեր սկզբունքը չէ, գործիչների մասով եմ ասում, ես գործիչի մասով եմ ասում, հա, մարդու մասով, ոչ մենք քաղաքական գործիչ կամ հանրային գործիչ։ Քաղաքական մասով դա սկզբունք չէ, զուտ մարդու մասով, մարդ կարա փոխի իր հայացքները, բայց եթե այդ հայացքները ինքն է փոխում, իրեն թելադրում են։ Երբ որ անցյալ տարվա հուլիսին ռուսները հասկացան, որ իրանք միջանցք չեն ունենալու փոխարեն ամերիկացիք թրիփ են սարքում, դու տեսար որ բան հանրային քաղաքական դաշտում տենց մի 30 հոգի 180 ճանով սինխրոն փոխեցին իրանց մոտեցումները։ Այդպես մի 30 հոգի կոնկրետ սինխրոն փոխեցին իրանց մոտեցումները։ Դու հասկանում ես, այս մարդիկ ինքնուրույն չեն իրենց թելադրում են իրանք ինչ ասեն, իրանք դա ասում են։ Բայց երբ որ մարդ ժամանակի ընթացքում Գեգամ Նազարյանը ժամանակի ընթացքում մի հատ նայ Գեգամ Նազարյանի մոտեցումները 5 տարի առաջ եւ Գեգամ Նազարյանի մոտեցումները հիմա շատ փոխվել է, չէ՞։ Բայց ոչ մեկ չի ասում, չէ, Գեգամ Նազարյանը ծախվեց, չէ։ Գեգամ Նազարյանը ոչ ծախվեց, ոչ ինչ որ հակաբարոյական արարքարեց, մարդ փոխեց մոտեցումներ։ Դա լինում է որ մարդ մոտեցումները փոխի, դա նորմալ է։ Նորմալ չի, երբ որ քո մոտեցումները քեզ թելադրում են։ Նորմալ չի, երբ որ քո մոտեցումները առնում են։ Նորմալ չի, երբ որ խափում ես, նորմալ չի, երբ որ անազնիվ ես։ Դա նորմալ չի։ Փոխվել է թե ոչ։ Ցեղասպանության հարցի մասով։ Կարգավորման թեմայից դուրս է մնացել այն ժամանակ, եթե ասում եք ոչ մի թիզական եք եղել, վստահաբար նաև ցեղասպանություն թեման առաջ տանողներից եք եղել։ Հա, իհարկե։ Իսկ այս մասով հիմա փոխվել է մոտեցում։ Գիտեք, համ փոխվել է, համ չի փոխվել։ Այդ ոնց։ Ես այն ժամանակ համարում էի, որ մեր ամենամեծ հարցը դա ցեղասպանության ճանաչումն է։ Ինչ է ես համարում սրանց 20 տարի առաջ։ Ես 20 տարի առաջ համարում էի, որ մենք թույն կայացած պետություն ենք, Արցախի հարցը մենք արդեն լուծել ենք, ոնց ուզել ենք, մեր սրտով լուծել ենք, մինիմում պետքա ցեղասպանության հարցն էլ լուծել, ստիպել որ Թուրքիան ներեգություն խնդրի ցեղասպանության մասին, ու սա լավ է։ Միամիտ մոտեցում է։ Միամիտ մոտեցում էր։ Պես է ձեր գնահատականն է։ Միամիտ մոտեցում լինելը կարող է մարդիկ կան միջև հիմա այդպես են մտածում։ Հա կարող է։ Կարող է չվստահ։ Միամիտ մարդիկ են, որովհետև ես հասկանում եք ես այնքան բաներ տեսա ես հիշում եմ 22 թվականի սեպտեմբերի վերջները եւ ես խոսում էի ձեր նախկին զրուցակիցներից մեկը, չեմ ձեր ասելով կոնտրոլ Z-ի, ով որ ժամանակ բարձրաստիճան դիվանագետ էր։ Եվ ինքը ասում էր դե պետք է հասնել նրան, որ այդ ջերմուկում որ առաջ են գնացել, հետ գնան։ Ասում էի լուրջ եք ասում։ Հա, բայց պետք է հասնել նրան, որ հետ գնան։ Ասում եմ, դե ինչ անշանակում պետք է, հա, թող հետ գնան, չուզողը ես լինեմ։ Բայց պետք է հասնել նրան, որ վաղը չեմ իսօր չգան ջերմուկը գրավեն, եկեք իրատեսական նպատակներ դնենք։ Թե չէ միշտ դնում ենք նպատակներ, նոր պատերազմ, նոր տարածքներ, Բաքվում չայ կխմենք, բան կանենք, հասանք ուր որ հասանք։ Եկեք իրատեսական նպատակներ դնենք, ոչ թե միամիտ նպատակներ։ Հա, ով չի ուզում որ ջերմուկում որտեղ առաջ են եկել հետ գնան։ Եկեք իրատեսական նպատակներ անենք, փորձենք նենց ինչ որ միջազգային բաներ ստեղծենք, որ ադրբեջանցիք առաջ չգան։
էլ ավելի առաջ չգան, էլի, որովհետև ես տեսել եմ ոնց են ադրբեջանցիք մտնում Հադրութ, մտնում Շուշի, եւ ես չեմ ուզում տեսնել ոնց իրանք կմտնեն Ջերմուկ, ոչ մի ձև չեմ ուզում։ Եվ շատ լավ հասկանում եմ, որ դա ֆանտաստիկայի ժանրից չէ, էլի 22 թվականի մասն ասում, հիմա դա ավելի ֆանտաստիկ, ավելի քիչ հավանական է, բայց եւ պետք է այդ ուղղությամբ աշխատել, նենց անել որ չմտնեն Ջերմուկ։ Բայց ինքը տենց միամիտաբար, չէ, հեսա նենց կանենք հետ կգնան։ Հեսա նենց կանենք հետ կգնան։ Կներեք, նույն գլխավոր շտաբի պետը, ես չգիտեմ, ինքը հավատում է նրան ինչ որ ասում էր, թե չէ, ասում էր, հեսա բան, թիկունքները փակել են, հեսա ադրբեջանցիք սոված են մնալու հետ գնան։ Կներեք, եթե ինքը ես հույսով եմ, որ ինքը դա չէր հավատում, եւ ինքը դա ուղղակի ասում էր որպես զինված ուժերի բարձրաստիճան սպա, որպեսզի զինված ուժերի բարոյահոգեբանական, չգիտեմ, դուխը չընկնի, բայց նրանք ովքեր որ դրան հավատում էին, կներեք, միամիտ մարդիկ էին։ Շատ լավ, պարոն Յոնիսյան, ռեալիզմը բայց չեմ ուզում միամտություններ անել, ես չեմ Եկեք մեր վերջի հարցը տանք ու ստանանք ձեր մեկնաբանությունը այս թեմայով ու ամփոփենք մեր զրույցը։ Իսկ թվում է չենք կարող հերքենք, որ պատրիարխատ հասարակարգում ենք ապրում ու համակարգում ենք առհասարակ ապրում ու ընտրական օրենսգիրքն մի այդպես լավ հոդված ունի, որ ամեն երրորդը պիտի կին լինի, չէ։ Երբեմն կուսակցությունները այս ոնց որ մի քիչ ձևական են, հա, օգտագործում կամ կիրառում, արդյոք այս օրինակ այդպես մեթոդը իրոք, որ կանանց մասնակցությունը մեծանում է քաղաքականությունում, թե ինքը մեկը քվոտա ապահովելու համար է, ոնց է տեսնում առհասարակ կանանց ներգրավվածությունը ավելի ակտիվացնելու մտածնալու քաղաքականություն փոխեցինք, որովհետև եթե միջև մեր մշակած փոփոխությունները ուղղակի կուսակցությունները կարային ցուցակի մեջ ունենային կանանց եւ հետո այդ կանայք հրաժարական տային եւ ազգային ժողով անցնեին տղամարդիկ, այդ լուփոլը փակվեց, այդ ծակը փակվեց, էլի, եւ որի արդյունքում խորհրդարանում էապես բարձրացավ կանանց տեսակարար կշիռը։ Այն մյուս հարցը ինչքանով էր այդ տեսակարար կշիռի բարձրանալ արհեստական, իսկ ինչքանով բնական։ Չէ, ցավոք սրտի արհեստական է։ Այո, եթե ընտրական օրենսգրքում այդ այդում նաև մեր գրած այդ երաշխիքները կանանց այն որ 7 հատ երաշխիք է գրած, որ որևիցե ձև չլինի, որ կանանց տեսակարար կշիռը ինչ որ թվից ցածր լինի, հա, այդ երաշխիքները որ չլինեին արդյոք խորհրդարանում կանանց թիվը այսքան կլներ, թե ավելի քիչ կլներ, այդ տխուր է, բայց եւ այստեղ ես հիշում եմ 18 թվականին, երբ որ փոփոխությունների վրա աշխատում ենք, շատերը ասում են, դե լավ է արհեստական, որ անում ես, դա հակառակ էֆեկտի է բերում բան, այդքան էլ տենց չի, որովհետև այո, մենք ունենք պատրիարխալ հասարակություն, եւ շատ ոլորտներում արհեստական կանանց խրախուսելը իրոք կարա հակառակ էֆեկտի բերի, հա, բայց երբ որ խոսում ենք խորհրդարանի մասին, այդտեղ արհեստական, երբ որ դու արհեստական կանանց տեսակարար կշիռը ավելացնում ես, կանանց քանակը ավելացնում ես, մարդիկ սկսում են հեռուստացույցով տեսնել կին քաղաքական գործիչներ։ Եվ մարդկանց մոտ սկսում են կարծրատիպերը քանդվել, ասել օքեյ, կինը կարա նաև սա անի, կարա նաև զբաղվի այն բաներով, որոնք որ ավանդաբար ընկալվել են միայն տղամարդու մոտ, եւ վաղը միսօր դրա արդյունքում կինը կարող է հուշ չլինի դիմի ոստիկանություն ծառայության, կինը կարող է հուշ չլինի դիմի զինված ուժերի ծառայության, կինը կարող է հուշ չլինի, որտեվ այս բանը կա այդ արհեստական, երբ որ ինչ որ բաներ անում ես, բայց նորից նայած որտեղ ես էլի այդ արհեստական անում, բայց դա բերում է ինչ որ կարծրատիպեր կոտրելուն, որտեվ խնդիրը ոչ թե արհեստական կանանց լցնել ազգային ժողով ու տենց ասել ամեն ինչ լավ է, չէ, խնդիրը դա չի։ Խնդիրը այն է, որ կարծրատիպ կոտրես։ Կարծրատիպը կոտրես։ Մենք 22 կարծեմ թվականին, 22 թվականին, երբ որ Պարեկայինի նաև Գեղարքունիքի մարզի համար Պարեկայինի ընդունելություններ, ամբողջ մարզից մի կին էր դիմել։ Եվ դա միակ դեպքն է, երբ որ դե Պարեկային ընդունող հանձնաժողովներում մեր կազմակերպությունն նաև ներկայացված է, գոլեգաները այդտեղ աշխատում են, դա եղել է միակ դեպքը, որ ես իմ գոլեգաներին ասել եմ, ժողովուրդ այդ աղջկան չկտրեք էլի։ Այդ աղջկան չկտրեք, թող գոնե մի հոգի Գեղարքունիքի մարզից կին լինի։
այդ ամբողջ մարզում գոնե մի հոգի բարեկ լինի։ Եթե այդ աղջիկը ինչ որ շատ սարսափելի չի, մանր բաների վրա աչք փակեք, թող լինի։ Ու այն ժամանակ Գեղարքունիքի մարզում մի կին բարեկ եղավ, հիմա արդեն տեսնում ենք, որ մի քիչ սառույցը տեղից շարժվել է, էլի։ Մարզում տենց ինչ որ մարդիկ տեսել են, որ կին բարեկա, այդ կինը ծառայություն է իրականացնում, տեսել են, որ նորմալ է, ոչ մի սարսափելի բան չկա, մոլորակը չքանդվեց նրանց, որ կինը ոստիկան է, եւ ինչ որ կանեք, էլի, մենք խոսում ենք շատ փոքր քանակների մասին, բայց sense ոնց որ սառույցը սկսեց տեղից շարժվել, էլի, այսինքն այդ մի կնոջը իրականում ինքը արժանի էր, բայց նույնիսկ եթե ինքը արժանի չլիներ, իրան հավանաբար մեկը ընտրելու էինք, որ ինքը մեկը ատեղ լիներ, տենց այդ մի կնոջից բան, այդ մի ծաղիկով սկսեց կամանց գարուն գալ, էլի։ Շնորհակալություն պարոն Յանիսյան զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Infocom-ի եթերում Control Z-ներ մեր հյուրը Դանիել Յոնիսյանն էր։ Կհանդիպենք։